Նայեք Ժողովուրդ ջան, սկսենք քառակ ու բան, ուղղանկյունից, հա, եւ ամենահասարակ, ամենասիմպլ, ստեղ մի հատ sense որ հայացք է գցում, ինչ որ անհասկանալի բան կա։ Հա, նայեք, էսի Ժողովուրդ ջան, քանի որ անցյալ դասին անցանք, որ getter setter-ները իրենք կարելի ասել փոխակերպվում են մեթոդների, այսինքն մեթոդն էլ կարող լինի private ու public եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք հանգիստ կարանք private դնենք set-ին։ Կոնկրետ այս խնդրում ինչ եմ ես սենց արել, որովհետեւ համարում ենք, հա, որ եթե օրինակ իրան կոնստրուկտորից տվեցինք, էլ չեն կարող իրան փոխենք։ Private set-ը ինչ է նշանակում, այսինքն այս property-ն հնարավոր է set արվի մենակ կլասի ներսից, struct-ի կամ կլասի ներսից։ Ստեղ Ժողովուրդ ջան, նայեք, նույն ձև ուզում եի ձեզ ցույց տալ, չգիտեմ, անցյալ դասին չենք խոսացել, այս արտահայտությունը հիշում եք, որ ասենք property-ները կարանք կրճատենք, հա, իրենց գրելաձևը, այսինքն փակի գծերը չբացենք եւ այլն եւ այլն։ Նույն ձև մեթոդները կարելի անել, եթե էլի մեթոդը մի տողանոց է, այսինքն ընդհանրապես սենց վերջացավ։ Okay։ Սա զուտ սիրունացնում է ու ավելի Հա, այս դեպքում նույն property-ին նման, դե property-ին գիտենք, որ սենց կարանք գրենք։ Նույն ձևը կարանք սենց, նախ կարճը, սիրունը եւ այլն եւ այլն։ Սա առաջի խնդիրն էր, հարցեր չկան։ Անցնում ենք երկրորդին շրջանագիծ struct-ն է։ Նույն ձև, էլի կարամ ստե փոխեմ, կարճացնեմ։ Հարցեր կա այս բան, mat-ին հիշում ենք, օգտվել ենք mat գրադարանից, p կոնստանտ արժեքը վերցել ենք ու հաշվել ենք մեր իմացած բանաձևով։ Երրորդը ուղղանկյուն է, մի քիչ բարդ էր, ստեղ էլի դե այս պահերը հասկանալի է, նայեք, կոնկրետ ես տեսա մի քանի տարբերակ, հա, ոնց հաշվենք, որ ուղիղ ուղղանկյուն եռանկյուն է, ես ճիշտն ասած թողել էի ձեր հայեցողության վրա, Կարանք հաշվենք սենց, եթե գիտենք, եթե օրինակ ինքը բռնում է բանի հետ, Պյութագորասի բանաձևի հետ բռնում է, ուրեմն ինքը ուղղանկյուն եռանկյուն է, կամ այս վերևի տարբերակ էս կոմենտ եմ արել, եթե անկյուններ ունենք, հաշվենք որևիցե մի անկյուն է, եթե 90 է, ուրեմն ուղղանկյուն եռանկյուն է։ Այստեղ այս բանի հաշվան պահը, հա, բանաձև, այնտեղ գրված է, եթե մենք գիտենք, որ ինքը ուղղանկյուն եռանկյուն է, հաշվենք իրան կրճատած բանաձևով, edge-երի բազմապատկում կիսած։ Այդ դեպքում սենց է, ոնց իմանանք, որ edge-երն են դրանք։ Պետք է գտնենք n edge-ը, որը իրար հետ կազմում է 90 աստիճան։ Այսինքն, եթե S անկյունն է, angle ABC-ն է 90, ուրեմն դրանք AB ու BC կողմերն են, հա, վիրտուալ պատկերացրեք այդ ուղղանկյունը։ Եթե չէ, ուրեմն հեռոնով ենք հաշվում։ Ծանոթ էր ես գրելաձևը, ստեղ ինչ-որ տարօրինակ բան հանդիպում եք։ Կիսապարագիծը քո հարցն էր, հա, որ ասում էի ինտեր չդնենք, double դնենք։ Ժողովուրդ ջան, հիշում ենք, որ եթե int-ա, կարանք իրան շարքես շարքենք double։ Այսինքն կամ double parse ենք անում, կամ ուղղակի իրան որպես double, կամ եթե պրոստը թիվը ուզում եք, հա, բաժանեք 1d-ի կդառնա double։ Այսինքն պարտադիր չէ, էլի, որ այդ խնդիրը անպայման տենց է, ուրեմն տենց է։ Դե անկյան հաշվելու բանաձևը ուղարկել էի, պետք է նայեք, գրեք, պետք է օգտվեիք arc cosinus ֆունկցիայից, որը էլի մատ գրադարանի մեջ է, ուստի մի հատ նրբություն, այս ամեն ինչը տրվում է կոնկրետ by default C#-ում իրանք ռադիաններով են, այսինքն եթե հիշենք երկրաչափությունից ռադիանը պետք է բերենք անկյան, ես տեսել էի գեղամա արել էր էդի, այսինքն որպես որ բերում ենք իրան, ստացվում է չոտքի ինքը, եթե ուղղանկյուն եռանկյուն է, չոտքի գալի 90 աստիճանը հաշվում տալիս է։ Մնացած դեպքերում հեսա run կանեմ, կտեսնեք բոլոր պատասխանները։ Դե հավասարացումն էլ ցանկացած երկու կողմ, եթե որն էր էդի equilateral, հեսա։ Եթե երկու կողմ հավասար է, ցանկացած երկու կողմ, ուրեմն ինքը հավասարացում եռանկյուն է։ Հաջորդը չորրորդ խնդիրը որն էր, հեսա նայեմ, հա, կլաս, այս ուղղակի պետք է սարքեին կլաս product, հա,
ունենալով sense պարամետրեր։ Ես այստեղ մի հատ բան տեսա, Ժողովուրդ ջան, այստեղ որ գրված էր պետքա լինի inam տիպի, այսինքն մենք մի հատ առանձին պետքա ունենանք inam, հա, այնտեղ դու տեսել ես, պրոստը ոչինչ։ Բայց ամեն դեպքում, այսինքն պետքա ունենանք մի հատ inam, ու այդ inam-ին ուղղակի ինչ որ տիպ տանք։ Այս ուղղակի որպեսզի հիշեք մի հատ կլաս սարքեք, հիշեք, այս խնդիրը դրա համար էր։ Մյուսը պետք է սարքվեն user-ներ, user class, հա, էլի։ Ինչպես հաշվել տարիքը։ Նույնիսկ ես մի քիչ սխալ եմ հաշվել, որովհետև այնտեղ կարա բան լինի, ասենք ինքը ամսով բանով չեմ նայել, կարող է իր ասենք այդ տարիքը, ասենք հələ լրացած չի կամ բան։ Հա, չէ, դա խնդիր չի, ես ուղղակի ուզում եի նայել, ով ոնց է բանանում, արժես։ Հա, իհարկե։ Իմպլեմենտացիան լրիվ ձեր հայեցողությանն է, այսինքն այնտեղ կարելի է ուղղակի հա հաշվել, նայել, եթե ամսով էլ բանա, ամիսը մեծ է փոքր է, պլյուս մինուս կամ մինուս մինուս անեն, մեկի մոտ տեսել էի այդ ալգորիթմը։ Ամեն դեպքում ու վերջինը 6-րդը, այսինքն պետք է օգտվենք այս user-ների բանից, հա, ստեղծենք user-ների array, խնդրեմ։ Տարբեր ինչ որ user type-ի array է, ու ես տարբեր բաներ եմ initialize արել իրանց, վերջում ինչ։ Այս ամեն ինչի ցիկլի մեջ է կարա։ Հա, իհարկե, հա, պրոբլեմ չկա։ Ձեր մոտ ուղղակի բան արելու, ամեն անգամ պետք է user-ը input անի, լրիվ օքեյ է, Ժողովուրդ ջան, ստե հարցը այս պահերն էր, այսինքն user-ը input անում ինչ որ մի հատ age, տարիք, թիվ, այդ թիվը վերցնում ենք ու for-ով ֆռում ենք, նայում ենք, եթե այդ n տպում ենք n մարդկանց, ովքեր որ այդ տարիքից մեծ են։ Այդքան բան։ Երկրորդը նույնպես, ուղղակի անուն ենք ներմուծում, նայում ենք, եթե first name-ը սկսում է այդ անունով կամ last name-ն է սկսում այդ անունով, իրան տպում ենք։ Պատկերացեք, շուտ DB ենք, էլի, այնց ինչ application ենք մեր արևին հավաքել։ Հիմա նայեք, այստեղ բոլոր իրանց ինիցիալիզացիաներն, հա, այսինքն դրսից ոնց է այդ երևում, հա, ես ենթադրենք rectangle-ը ես չեմ գրել, ոչ է դուք եք գրել, հա։ Պարզ հասարակ, ունեմ rectangle struct, իրան init եմ արել ու կանչում եմ իրան բոլոր հնարավոր պարամետրները, հա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա այսի որ run անեմ, այդ նայեք Ժողովուրդ ջան, դրանք կանդրադառնանք, սրանք ուղակի բաներ են, հա, որ ուղակի sense կարանամ իրանց փագեմ, այդքան բան։ Այս կտորները, էլի, սա լեզվի հետ ընդհանուր բան չի, էլի, կոդի վրա вообще չի ազդում, էլի, տենց բան է ինքը։ Ինչ random։ Հա, նկատի ունեի խառը անուններ լցրեք, այդ էր պահանջը։ Ես տեսա անդե random բաներ օգտագործել։ Չէ, նկատի ունեի ուղղակի լցրեք random value անգլերեն պատահական ինչ որ value-ներ, էլի։ Run ենք անում, հերթով նայենք, հա։ Այս բանը ձեր կարեմ մեծացնելու մի վարքյան։ Ինչ շատ բան է։ Ֆոնտ հեսա։ Առաջի խնդիրը, հա, տվել ենք, էսի square-ը չէ, քառակուսիա չէ, անցանք առաջ, homework 2, շրջանագծի մակերես, պարագիծ, այս էլ բաները, այսինքն ստեղ ուղղակի ֆունկցիա եմ գրել, որ քանի որ ինքը ուղղանկյուն երանգյուն չի, ուրեմն օգտվել ենք Heron-ի ֆորմուլայից, եթե բանա օգտվել ենք սովորական, որտեղ տեսեք the right, այստեղ հա, the right triangle-ը true է, այսինքն սա իրոք ինքը բան է։ Հա, այս ինչ է, user age չէ։ Հա, հիմա էլ մյուս խնդիրն է, ասում են ինչ որ age տպի, ասենք տպում ենք, չգիտեմ, 25, հա։ Այս մարդիկ 25 տարեկանից մեծ են, հա։ Billie Eilish-ը 21 է, դրա համար չտպեց։ Username letters, այսինքն եթե ես գրեմ Mo, մենակ Monica Bellucci-ն է բերելու։ Այս տնայիններ, մյուս անգամ արդեն էլ էսեն շենք նայելու, ինչ որ մեկի տնայինը բացելու ենք ու նայենք, էլի։ Բոլորի հետ համեմատած լավ մարդու արած տնայինը բացելու ենք, նայենք։ Այսօր օրինակ կրենք Եղամինը նայենք, որովհետև համարյա սենց էր գրած, ոչ իմանով չէր տարբերվում։ Բանը, ստե մի հատ բան նկատեցիք Ժողովուրդ ջան, չգիտեմ ոնց որ ուշադրություն չդարձեցիք, հա, ով կարա ասի խիեմ սենց գրե։ Լոկալ ֆունկցիաները հիշում էինք, չէ՞։ Որ ֆունկցիայի մեջ կարամ ֆունկցիա գրեմ։ Բախեմ սենց գրեմ, մի հատ dis-ը վերագրել եմ մի հատ փոփոխականի, հետո նոր այստեղ կանչել եմ։ Պատճառը այն է, որ ուղղակի ես չեմ կարա իմ struct-ի dis-ին լոկալ փոփոխականի մեջից դիմեմ։
Հատկացեցիք, խնդիր ուղղակի էդ էր եղել։ Այդքան բան, բայց կարելի առանց դրա գրեի։ Այսքանը տնայինների մասով։ Հեսա մի հատ բան նայենք իրար հետ, Ջորջան, էդի ընթացքում չեմ ասել, որ շատ չխառնեք, հիմա դրան էլ անդրադառնանք։ Հիշում եք, որ գիտեինք, որ օպերատորները, օրինակ Եվի կամ Կամի օպերատորը հնարավոր է համ սենց ստուգել, հա, երկու բուլյան, համ սենց ստուգել, ու ես այն ժամանակ ասել էի, որ իրանց մեջ կա մի հատ շատ կարևոր տարբերություն։ Նայեք, տարբերությունը որն է, քանի որ այս երկրորդը մի հատ ընդ կամ մի հատ օռ է, իրանք bitwise օպերատորներ են, այսինքն բիթերի հետ են աշխատում, դրա համար իրան կարևոր է նաև տեսնել այս test 2-ի, այսինքն այս ֆունկցիայի կանչած արժեքը։ Բայց մենք մի հատ բան ենք, չէ՞, հիշում բուլյան այդ հաշվարկներից, եթե մի կողմը false է, այդ ամբողջ ցեպոչկի մեջ, այդ ընդերի ցեպոչկի մեջ, եթե մի հատը false է, ուրեմն սա սխալ է դառնալու։ Այդ դեպքում ավելի հարմար է օգտագործել այս գրելաձևը։ Ինչի համար, որովհետև էսի համել ինքը բան է անում, կրճատում է, short circuit է կոչվում։ Ինչ է անում, այսինքն տեսնում է, դե առաջի կտորը false է, էլ այս ֆունկցիան չի կանչում։ Իսկ սա կկանչի այս ֆունկցիան։ Տարբերությունը այդ է, որովհետև իրան կարևոր է տեսնել այդ պարամետրը։ Տեսակ մենակ կանչվել է 2-ի դեպքում, առաջինի դեպքում այս ֆունկցիան, ու սա նաև OR-ի համար է, օքեյ։ Պատկերացեցիք։ Ու ասեմ ձեզ, դրա համար, sense դեպքերի համար խորհրդատրվում ամբողջ կոդի մեջ օգտագործել այս երկուական ձևը, որ համ ձեր ձեռը սովորի, համ էլ sense պահերին հանկարծ էլի բագեր բաներ չառաջանան։ Okay, նայեք Ժողջան, բացի if-ից, հա, ենթադրենք մենք օրինակ, չգիտեմ, ստուգում ենք, ասենք if s-ի ինչ, հետո else, հա, օրինակ պատկացեք sense բան ունենք, ենթադրենք var test-ը հավասար է 10, հիմա ուզում եմ բան անեմ, ունենամ մի հատ test 2 փոփոխական, որը որ օրինակ, եթե test-ը մեծ կլինի 10-ից, իրան տամ ուրիշ արժեք, եթե փոքր լինի, տամ ուրիշ արժեք։ Էդի if else-ով կարամ անեմ, բայց ավելի հեշտ ձև էլ կա, կոչվում է ternary օպերատոր, կարելի է իրան պարզապես սենց գրել, այսինքն test 2-ը հավասար է ու հարց ենք տալի, test-ը մեծ է 10-ից։ Եթե այո, իրան վերագրում ենք 15, հակառակ դեպքում վերագրում ենք 20։ Սա if else-ի կրճատած ձևն է։ Այսինքն եթե ես հետ գնամ homework-ի վրա, ստե մի հատ տեղ կար, հա, ըստեղ էլ եմ տես բան օգտագործել։ Եթե հեսա return արա ես, հիմա կարամ կրճատեմ։ Եթե ուղղանկյուն եռանկյուն է, վերադարձրու by height, հակառակ դեպքում by heron, վերջ։ Հա, սա ternary օպերատոր է կոչվում ու ավելի կարճ է, ավելի սիրուն է ու միանգամից էլի վերագրում է անում։ Այստեղ return-ը, դե return-ը իրականում որ խորանանք, ինքը վերագրում է անում։ Վերագրում է ֆունկցիայի վերադարձվող արժեքին։ Իսկ այն նախորդ բանի մեջ ինքը արդեն տեսեք վերագրում է անում։ Այսինքն սա կարելի է ստուգել այդ դեպքերում, կիրառել այդ դեպքերում։ Հարցեր կա։ Okay, հիմա գնանք սլայդներին, ձեն պյատի մի իշո ժիվի, էսի արեցինք, նայեք Ժողջան, ուրեմն հիշում եք, չէ, ամբողջ այն առաջի դասից սկսած մեզ հետևից ընկել է այդ static բառը ու ոնց որ անդադ կրակն ենք ընկնում, ես էլ ասում եմ, դե եթե main-ից ֆունկցիա է կանչում, այդ static-ը գրեք, այդ static-ը, ինչ է իրականում դա, նայեք, static-ը ինքը պատկերացրեց, եթե ունենք ինչ-որ փոփոխականներ, չէ, ասենք class-ը կամ struct-ը, իր մեջ ունենք փոփոխականներ կամ ինչ-որ մեթոդներ, կապ չունի։ Եթե ինչ-որ տես բաներ ունենք, ես անպայման ինչ պետք է անեմ, պետք է իրան մեթոդ օբյեկտ սարքեմ, այսինքն ունենամ այդ կլասի կամ struct-ի օբյեկտը, հետո օգտվեմ իր բոլոր այդ մեջի փոփոխականներից։ Բայց կան դեպքեր, որ ինձ օրինակ պետք չի օբյեկտ սարքել, այսինքն չեմ ուզում, որ օբյեկտ սարքվի։ Ուզում եմ մի ինչ-որ ֆունկցիաների կամ ինչ-որ շարք, հա, վերցնեմ, հավաքեմ մի կլասի մեջ ու այդ կլասը թող մնա որպես այդպես ինչ-որ օգնող կլաս։
Որովհետև հիշում ենք, class-ը ինքը իրականում ինչ էր, այսինքն եթե struct-ը մենք ավելի շատ օգտագործում ենք ինչ-որ data տիպեր, հա, նոր տիպի, տեսակի ինչ-որ բան ներկայացնել, class-ը մի քիչ ավելի ընդհանրական է։ Ինքը կարա, ասենք, համ լինի data type, համ կարա նկարագրի ինչ-որ ֆունկցիոնալ, հա, այսինքն քանի որ տենց բաներ ես կարամ շատ ունենամ, դրա համար կարամ օգտվեմ այս static-ից։ Ինչ անում static-ը։ Այսինքն static-ը ինքը չի պարտադրում, որ օբյեկտ սարքվի, ու ինքը կարա կանչվի միանգամ մից class-ի անունին դիմելով։ Օրինակ, կհիշեք console write line-ը։ Բա ոնց ալնում, console-ը class-ը, գրում եմ console.write line ու իր մեջից բան եմ անում առանց իր օբյեկտը սարքելու։ Այսինքն դա այդ write line ֆունկցիան ինքը static ֆունկցիա է։ Ինչ է կատարում, երբ որ static-ա դրվում ինչ-որ մի property կամ ֆունկցիա։ Ինքը ստեղծվում է մի անգամ կանչվելուց, heap-ում իր տեղը ստանում է ու վсё, միշտ ինքը մնում է բան։ Միշտ այդ հասցեն է։ Այսինքն կապ չունի որտեղից իրան դիմես, ինչի միջոցով դիմես, կապ չունի ընդհանրապես, ինքը գոյություն ունեն մենակ մի տեղ։ Ու նաև այդտեղ հետաքրքիր տարբերություն էլ կա, ինքը բան է լինելու։ Հա, նաև garbage collector-ի պահն է ասեմ, ինքը garbage collector-ը իրան դնելու է ամենավերջի հերթի վրա, այսինքն անդրադառնալու է իրան ամենայն վերջում, երբ որ արդեն application-ը պետքա փակվի, պատրաստվում է փակվի։ Այդտենց բան է static-ը ինքը, էլի։ Ստեղ ինչի համար դրա համար, ինչի համար static main-ի մեջից մենք չենք կարող ուրիշ ֆունկցիաներ կանչենք, հա, ուրիշ static ֆունկցիա, non-static ֆունկցիաներ, որովհետև static-ի համար ինքը պահանջում է, որ լինի անպայման static։ Այսինքն, եթե իր մեջից ինչ-որ ֆունկցիա պետք է կանչես ու այդ ֆունկցիան էլի այդ class-ի մեջ, հա, այսինքն ինքը պետք է լինի non-static, հա, ուրիշ տեղից էլի կարամ վերցնեմ ինչ-որ օբյեկտ սարքեմ, մեջից տենց լիքը արել ենք main-ի մեջ, բայց կոնկրետ եթե program class-ն է, մեջը կա մի հատ static main ու non-static մի հատ ֆունկցիա, ես այդ non-static ֆունկցիան պրոստը տակ չեմ կարա կանչեմ։ Պետք է program-ի էլի օբյեկտը սարքեմ, այդ օբյեկտից կանչեմ։ Դրա համար ես դες խնդրում եմ ասում եմ գրեք static ամեն անգամ։ Նույն բանը հակառակ, ասում եմ static անդամները կարան օգտվեն մենակ մյուս static անդամներից։ Ու այն ինչը որ ասացի, այսինքն static այդ ամեն ինչը ինքը ընդհանրացված է բոլորի համար։ Եթե օբյեկտներում տարբեր էր, այսինքն մենք քանի հատ օբյեկտ ստեղծեինք, օրինակ ստեղծել ենք 5 հատ շրջանագիծ տարբեր ռադիուսներով։ Բնականաբար բոլորի համար ռադիուսները տարբեր է, բայց եթե ես միտեղ, ասենք, դնեմ ռադիուսը static իմ circle-ի մեջ, կստացվի, որ ինչքան էլ ուզում եմ 1 միլիոն հատ օբյեկտ սարքեմ, ես չեմ այդ ռադիուսը որդ է փոխեմ, բոլորի համար փոխվելու է, որտեղ ինքը գոյություն ունեն մենակ մի տեղ։ Հա, ինքը մի հատ հասցե ունի, ոնց որ եթե օբյեկտ ենք թազա սարքում, heap-ից ամեն անգամ new անելուց թազա օբյեկտ է, հասցե է վերցնում, բայց բանի դեպքում տենց չի։ Ինքը մի անգամ աշխատում է եւ գնում է։ Ու ստեղ կա նաեւ բան, static class հասկացությունը, հեսա դրանը կանդրադառնամ։ Ուրեմն նայեք, հնարավոր է նաեւ սարքել static class-ներ, այսինքն ինչ է դա ցույց տալու մեզ։ Դա ցույց է տալու մեզ, որ իր բոլոր իր մեջի անդամները ուրեմն static են։ Այսինքն այդ class-ը ուրիշ ոչ մի բան չունի, ինքը մենակ ունի static class-ներ։ Ու ստեղ կա մի քանի օրենքներ, հա։ Ասում եմ static class-ը չի կարա instantiate լինի, այսինքն իր օբյեկտը դու չես կարա ստանաս, եթե class-ը static է, մենք չենք կարա իրան new անենք։ Բոլոր անդամները պարտադիր պետք է լինեն static։ Եթե սովորական class-ում կարանք ունենանք համ static, համ ոչ static, ստեղ այդ բանը չենք կարա։ Ու բացատրում է, թե ինչ կարա ունենա, այսինքն այն ինչը որ կարա ունենա, պրոստը static։ Հա։ Չի կարա ունենա ինչ-որ instance member-ներ ու constructor-ներ, այսինքն ես էլ է պարզ, հա, destructor-ը հիշում եք, finalizer-ն է նույն C# մեջ, այսինքն դա նույնպես չի կարա լինի static ու ինդեքսատորները։ Var-ով չեն կարա static ինչ-որ բան հայտարարենք, որովհետև պարտադիր պետք է ինքը type-ը հայտնի լինի։ Ու static class-ից չեն կարա ժառանգենք, դա էլ հետո կխոսանք։ Ու նույնպես static-ը չի կարա ինչ-որ ուրիշ class-ի ժառանգի, հա։ Այսինքն static-ը ինքը եզակի ինչ-որ մի հատ հասկացություն է, որ ոչ իրանից են ժառանգում, ոչ իրանից են ժառանգում։
ու ստեղ այսինքն ինքը ցույց է տալի, որ ինքը օբյեկտ չունի, այսինքն օբյեկտ չի կարող ունենա, բայց լիքը գործառույթ է անում, որը որ անկախ է։ Ու ստեղ է, այն ինչը որ ասացի, այսինքն ասում եմ մնում է memory-ի մեջ ամբողջ application-ի աշխատելու ժամանակ։ Այդ garbage collector բան, որտեղ garbage collector-ը իրան տանում է, գցում է վերջի rank-ով իրան իջացնում է համարյա արդեն այնց, որ application-ը պետք է փակվի, նորին garbage collector-ը արդեն այդ պահին որոշում է, որ okay, ստատիկներին կամ բան անեմ, անդրադառնամ։ Որը կապ չունի ինչ է, եթե ստատիկ է ինչ-որ մի բան, ինքը էդ է։ Հա, ու բոլոր, հիշեք, բոլոր ստատիկ անդամները պահվում են heap-ում, անկախ նրանից ինքը value type-ը եւ ինչ է։ Այս դեպքում հակառակն է, էլի, որովհետեւ քանի որ ինքը գոյություն անելու ամբողջ բանի ընթացքում իրան stake-ում պահելը արդեն մի քիչ խնդիր է առաջ, որտեղ stake-ը անդադ recycle է ալնում, էլի։ Այս ամեն ինչը ստատիկների մասին։ Հաջորդը Ժողջան, էլի մի հատ շատ կարևոր թեմա է, որը սենց ասեմ, էլի ահավոր դեպքերում պետք է գալի, ահավոր դեպքերում պետք չի գալի։ Էդի ինչ որ մաս եկել է C++-ից, C#-ը մի քիչ էդի inline-ել է, դա օպերատորի գերբերման հնարավորությունն է։ Բացատրեմ դա ինչ է, հա, եթե ունենք նայենք, պատկերացնենք, հա, ես անջատեցի։ Եթե ունենք մեր այս բանը, չէ՞, օրինակ վերցնենք rectangle-ը։ Program over։ Մնանք, ունեմ երկու հատ rectangle։ Ես ուզում եմ ինչ-որ ստանամ երրորդ rectangle ու ասում եմ, հələ վեկալ rectangle-ին գումարի square։ Երկու հատ rectangle ուզում եմ գումարեմ իրար։ Այստեղ խնդիր է առաջացնում։ Ասում է դու չես կարող ասես բան անես, որտեղ նախ ինքը չգիտի դու ինչն ես ուզում գումարես, որ գումարեցիր այդ ինչ ես ուզում ստանաս, կամ ուրիշ բան ասեմ, հա ես չեմ կարող նույնիսկ ասեմ բան։ Այս rectangle-ը սրանից մեծ է թե չէ։ Հա կարող է մենք մտավոր պատկերացնում ենք, որ օրինակ մակերեսով պետք է հաշվի, բայց ինքը չգիտի type-երի այս մեր define արած type-երի համար ինքը չի հասկանում, կամ օրինակ ուզում եմ հավասարացնեմ, էլի, ասում եմ չգիտեմ, ոնց ստուգեմ, պարագիծը ստուգեմ, կողմերը ստուգեմ, ինչ անեմ, այսինքն դու ինձ մի բան պետք է ասես, դրա համար ինչ են արել, հա, վերցել են այսպես ասած հնարավորություն են տվել ծրագրավորողին, որ ինքը իր define արած type-երը կարողանա բան անի, իր type-ի մեջ կարողանա օպերատորների բան տա, բացատրություն տա։ Ասի օրինակ պլյուսի դեթը ուզում եմ գումարեմ, դու պետք է անես այս գործողությունը։ Դրանք փաստացի ստացվում են, որ ֆունկցիաներ է։ Այսինքն ինչ է լինելու։ Հեսա il կոդն էլ կնայենք, եթե մենք օպերատոր ենք սահմանելու, այդ il կոդի վրա գնալու է որպես այսինչ օպերատոր ու ֆունկցիայի տեսքով է ներկայանալու։ Ու երբ որ ես ինչ որ միտեղ ուզենամ, օրինակ գումարման օպերատորն եմ, չէ՞, վերասահմանել, overload եմ արել, հա։ Այսինքն վերբեռնել եմ։ Ինչ է անելու, կանչելու է այդ ֆունկցիան, հենց պլյուսները տեսավ, այդ արգումենտները վերցնելու է, տանի դնի իմ հայտարարած ֆունկցիայի մեջ ու կանչի։ Ու դա արդեն լեզվի ճկունություն է ստեղծում, հա։ Ոնց ենք դա անում։ Պետք է նշվի օպերատորի, պետք է նշվի, որ դա օպերատոր է, հեսա կնենք, այսինքն օպերատոր keyword-ը բացատրիչ ֆունկցիայի հայտարարման մեջ լինելու է։ Ու պետք է այս կանոնները լինի, նայեք, միշտ հիշեք, օպերատորները պետք է լինեն public static, անկախ ամեն ինչից։ Այսինքն ես իրան չեմ կարող դնեմ private static կամ sense-նենց։ Դա չի լինում, մենակ կարող լինի public static օպերատոր։ Ու նաև sense, այսինքն եթե ես օրինակ unar ու binar օպերատորները հիշում ենք, այսինքն եթե մասնակցում է մի օպերանտ, ինքը unar օպերատոր է, եթե երկու օպերանտ, ինքը binar է։ Այսինքն եթե ես ուզում եմ վերբեռնեմ օրինակ պլյուսը, բայց ոչ թե գումարման, այլ նշան փոխելու պլյուս օպերատորը, ես պետք է ունենամ մի պարամետր իմ ֆունկցիայի մեջ։ Եթե գումարումն եմ բանում, այսինքն իմ ֆունկցիայի մեջ պետք է ունենամ երկու պարամետր։ Այսինքն լոգիկայով որ նայենք, ես պետք է sense նայեմ A-ին գումարել եմ B, այսինքն այդ A-ն ու B-ն սենց պետք է վերցնեմ, տանեմ, սարքեմ ֆունկցիայի պարամետր։ Եթե պլյուս A-ն եմ վերբեռնում, ուրեմն ես պետք է այդ A-ն մենակ վերցնեմ, տանեմ իմ ֆունկցիայի մեջ։
Ու սենց կանոններ կա, թե որ օպերատորները կարելի է գերբեռնել, այս ամբողջը կարելի է գերբեռնել, բացի այս տակի կարմիրներից։ Սրանք ժողջան արգելված են, այսինքն ինքը չի թողում, որ իրան վերբեռնես։ Այսինքն ես չեմ կարող օրինակ new օպերատորը վերբեռնեմ կամ օրինակ, չգիտեմ, հենց հասարակ հավասարման օպերատորը ես չեմ կարող գերբեռնել։ Դա լեզուն չի թողում, բայց այս մյուս բոլոր օպերատորները թողում են։ Ունդեմ այդ խնդալու պահ կա true false-ն կարամ գերբեռնեմ, դա հեսա կասեմ ոնց են կանում։ Հա, այսինքն ես կարամ ինչ-որ ձև հասկացնեմ իմ օբյեկտը true է թե false է։ Ու իրան կարամ դնեմ if-ի մեջ։ Պատկերացրեցիք։ Ստեղ մի քիչ արդեն բան է լինում, էլի, մենք մի քիչ դուրս են գալիս սահմաններից, այսինքն սենց է ստացվում, էլի, եթե ես ինչ-որ մի հատ նույն ձև անցյալ դասին կոմպլեքս նամբերն է, չէ, ուզում ներկայացնել, հա, այսինքն բա ոնց անեմ, որ կարողանամ իրան գումարեմ կամ կարողանամ իրան հանեմ, այսինքն այդ հնարավորությունը ինձ լեզուն տվել, բայց այս չի նշանակում, որ ամեն տեղ էսի կարամ սենց օգտագործեմ։ Ասեմ ձեզ պրակտիկայում, ասենք, եթե դու կոնկրետ ինչ-որ library կամ ինչ-որ բանի վրա չեք աշխատելու, սա շատ հազվագյուտ գործածվող բան է։ Բայց ինքը օրինակ հենց ընդհակառակը վերցնենք, օրինակ շատ դեպքերում, թեկուզ այնտեղ ասենք կարա ինչ-որ 3D մոդելի բանի հետ լինի, եթե օրինակ ինձ պետք է ես ստուգեմ, այս ինչը մեծ է սրանից, այն ինչը մեծ է, որպեսզի ամեն անգամ այդ մեծի ու փոքրի ֆունկցիան շալակեմ բերեմ ընդ դնեմ, կարամ այդ օպերատորը գերբեռնեմ, բայց այդ ամեն ինչը պետք է լինի լոգիկայի սահմաններում։ Այսինքն ես չեմ կարող ասեմ, դե օրինակ չգիտեմ, rectangle-ից հանում եմ մի հատ ուրիշ rectangle, ուրեմն ստանում եմ, դա արդեն մի քիչ բան է, էլի, sense overthinking է, էլի, կոպիտ ասած։ Անցնենք առաջ, ու հա, կան Ժորժան օպերատորներ, որոնք ես իրանց չեմ կարող մի հատով գերբեռնեմ։ Դրանք զույգեր են, այսինքն անբաժանելի զույգեր են, էլի կազմում։ Այս ինչ եղավ։ Դրանք են հավասարի ստուգման ու հավասար չէի ստուգման օպերատորը, այսինքն եթե ես ուզում եմ հավասարեն գերբեռնեմ, պարտադիր հետը պետք է մեծ է հավասարը, ոչ հավասարն էլ գերբեռնեմ, ինքը չի թողելու, փոքր մեծ է, այսինքն ուզում եմ ասի, դե եթե փոքրը ունես, ուրեմն մեծն էլ ասա, էլի որն է, մեծ հավասար, փոքր հավասար ու true false, այսինքն եթե true-ն վերբեռնել եմ, իրա false-ն է պետք է վերբեռնեմ, էլի։ Հիմա այսա բանի վրա նայենք, հա։ Հա, մեկ էլ մի հատ էլ կարևոր բան մոռացա ասեմ, ես որ օպերատորը գերբեռնում եմ, ես չեմ կարող իր բանը փոխեմ, իր հերթականությունը կամ իր կարևորությունը ես չեմ կարող փոխեմ։ Այնտեղ այն մի դասին հիշում ենք, հա, օպերատորները ոնց որ օրինակ մաթեմատիկայի մեջ էր, ունեն գլխավորից, այսինքն առաջինը էսա, հետո էսա։ Այդ լոգիկան ես կարամ օպերատորի իմպլեմենտացիան փոխեմ, բայց ես չեմ կարող դրա բանը փոխեմ, էլի։ Առաջնահերթությունը դա ինձ ինքը չի թողելու։ Հա, ու օպերատորը պարտադիր void-ից, այսինքն void չի կարա վերադարձնել այդ ֆունկցիան, որը որ, այսինքն գումարման օպերատորը կարա int վերադարձնի, կարա հենց rectangle վերադարձնի, կապ չունի, բայց void չի կարա լինի։ Ու ասում եմ, որ հա, կարա լինի մի քանի գերբեռնում, այսինքն կարամ ունենամ պլյուսը մի քանի ձևերով բան արած, պրոստը իրանց պարամետրները, հա, իրա պարամետրները պետք է ուրիշ լինեն, այսինքն ոնց որ ֆունկցիաները հիշում եք ոնց էր, նույն ձև օպերատորները։ Okay, նայենք, հիմա գնամ իմ բանի վրա, հա, rectangle-ի վրա էլի, այս չէր էսր, Հիմա նայեք, ես ուզում եմ իրան սենց մեկ բան համեմատեմ, հա, օրինակ իրանք մեծ են, թե չէ, երկու rectangle իրարից մեծ է, թե չէ, ինչ եմ անում։ Սինտաքսը հիշում ենք, սկսում ենք public static-ից, այսինքն ինքը պարտադիր պետք է լինի public static։ Պետք է վերադարձնի ինչ-որ արժեք, այսինքն այս դեպքում, եթե մեծ է կամ հավասար է, boolean։ Հետո օգտագործում ենք օպերատոր բառը ու նշում ենք, թե որ օպերատորն է, մեծ է։ Ու ինչ փոքրն է հարթին հաջորդն է փոքրը։ Հա, դա պետք է անդե, որտեվ զույգով անբաժան զույգ են, էլի կազմում։ Ու հիմա նայեք պարամետրները, հիշում եք այնիմ ասածը, երկու հատ բան պետք է համեմատեմ, ձախ, աջ, այսինքն պետք է ունենամ երկու պարամետր։ Rectangle տիպի, մի հատ rectangle A, մի հատ rectangle B։ Ու ինչ պետք է անեմ։ Ասենք թե ուզում եմ բանով, մակերեսով, հա, համարել ենք, որ դա ճիշտ է։ Ու արդեն ընդ error-ը, որտեղ ասում է բան արա, փոքրն է։
Նույն ձև։ Հիմա նայեք, այս առաջի խնդրում հիմա պետք է ստուգենք, այս rectangle-ը մեծ է square-ից թե ոչ։ Իհարկե կտպի ինչ ըստ false։ Ինչի, որովհետև այնտեղ 10 անգամ 20 է, այնտեղ 150 անգամ 150 է։ Ու հիմա համոզվենք, որ դա տենց է։ False։ Այսինքն, այս արտահայտությունը ինքը սխալ է։ Ինչ է անում, ինչ է կատարվում կուլիսներում։ Ինքը հենց հանդիպում է այս արտահայտությանը, գնում է, մտնում է այս tract-ի մեջ ու ման է գալի։ Արդյոք կա բան գերբեռնված այս օպերատորը։ Հենց գտնում է, կատարում է այդ բանը, կանչում է այս ֆունկցիան։ Եթե չի լինում, արդեն error է, ինքը չեր թողելու մեզ բան անեմ, էլի։ Հիմա մի հատ հա, արդեն չես կարա դու իրան պրոստը compile անես, էլի։ Նայեք, այստեղ ոնց էին մեսի մեծացնում։ Window, View, Options, Display, մի պրոգրամի մեջ պետք է նայեմ։ Main, Հեսա, նայեք, ինչ արել, հասել այն տեղին, որտեղ պետք է այդ մեծը ստուգի, իմ գրածը փոխարինել է op underscore greater than, այսինքն իր համար դա այդ օպերատորն, ինքը ֆունկցիա է, ու տվել է այս փոփոխականները, փոխանցել է ուղղակի, որը սրա մեջ գնամ, ինքը բերելու է իմ իմպլեմենտացիան, առյաներով համեմատում։ Առաջի հայացքից ինքը մի քիչ շատ խոճուճ է, բայց որ խորանում ես պրիմիտիվ բան է, այսինքն ենթադրենք այս ֆունկցիան չկար, ես ինչ պետք է անեի, պետք է սենց մի հատ ինչ որ ֆունկցիա ունենայի, անունելներ ուրիշ, օպերատոր չներ, ամեն անգամ դա կանչեի, բայց հենա տվել է ինձ այդ հնարավորությունը, ես էսի անում եմ։ Ստեղ մի հատ նայեք, մի հատ էլ ուրիշ հետարքիր պահ կա, օրինակ հիմա ենթադրենք ես գումարման օպերատորն եմ ուզում, հա, մի քիչ այշություն ենք անում, բայց նայեք, օրինակ պետքա գումարեմ rectangle-ին եռանկյուն, շատ խոճուճ մի հատ բան է, բայց ինքը հնարավորությունը ինձ տալու է, ու օրինակ էլի ստանամ rectangle, էս вообще absurd է, բայց ստեղ ուղղակի մի հատ ուրիշ բան եմ ուզում ցույց տամ, էլի դրա համար եմ այս ամեն ինչը անում։ Ասում եմ, մի հատ rectangle պետք է ունենաս, մի հատ պետք է ունենաս triangle։ Ու գումարելուց ենթադրենք, հա, ստանանք new rectangle, ասենք թե ինչ-որ պարամետրերով։ Հիմա նայեք, ես փաստացի գումարման ինչ-որ օպերատոր եմ վերբերել, բայց դե ինչ պրոբլեմ կա։ Նայեք, քանի որ հիշում ենք էլի, որ սենց վերցնում ա, բերում գցում ա ստե։ Եթե ես հակառակը գրեմ, չի աշխատելու։ Այսինքն եթե սկզբից գրեմ triangle-ին գումարի rectangle, ինքը չի աշխատելու։ Պետք է պարտադիր ձախ կողմից գրեմ rectangle, հետո triangle։ Դա այն կանոնն է, որ ոնց որ սլայդի մեջ կար, ասում եմ դու չես կարա իրանց հերթականությունն ու տեղերը փոխես։ Եթե մենք գիտենք գումարների տեղերը չի փոխվում, բայց այս դեպքում ուրիշ է։ Այս դեպքում ինքը ֆունկցիայի նման բան է անում, ֆունկցիայի նման է աշխատում։ Պատկերացեցիք, այս ուղղակի։ Եթե մենք վերադառնանք ապրանքը տրիանգլ տիպի մեր, սկզբից տրիանգլը գրեին, Չէ, նայ, կանչելու պահն է։ Ես հիմա հեսա բանով ցույց տամ, էլի, օրինակի վրա։ Նայեք, արդեն ունեմ, հա, ինչ որ rectangle ու triangle։ Հիմա նայ, այս rectangle-ին ես կարամ գումարեմ triangle։ Այս օքեյ է, դնում ենք խնդիր չի տալ։ Իա, չհասկացա, կներեք։ Բայց հիմա ես չեմ կարա գրեմ հակառակը։ Triangle գումարած rectangle։ Էդ է տարբերությունը, հա։ Սա ուղղակի պետք է հիշել, որ եթե դուք նամանավանդ հələ հերիք չի օպերատորը գերբերն է, հələ մի բան էլ արդեն մի հատ էլ ուրիշ տիպի հետ է համեմատությունը գնում, հիշեք, որ սենց խնդիրներ կարա լինի։
Հա, ու մեկ էլ էդի զուտ զակայվ անձի պրոստը այդ պահը դզում է, հա, որ այս թրո ֆորսի բան է, էլի։ Ասենք թրո օպերատորը, որ ես կարամ գերբեռնեմ։ Ենթադրենք, եթե իմ rectangle-ը, ասենք, չգիտեմ, լոգիկա էլ չկա, էլի։ Ասենք, եթե r-ն մեծ է 1-ից, համարենք ինքը բանը։ Ասա փոքր է 1-ից, ահա։ Ու սա որտե կարամ օգտագործեմ։ Այստեղ պարզապես կարամ գրեմ սենց։ If rectangle։ Վերջ։ Բայց առաջ չի կարա օգտագործել, որովհետև բուլյան չի, բայց այս դեպքում rectangle-ը համարում է արդեն մանա գալի բուլյանի օպերատորը գնում կանչում է։ Այսինքն նույն ձև, ես էլի կարա մի հատ ֆունկցիա գրեի, պրոստը ինձ այս հնարավորությունը տվել է, որ սա բան, բայց ես չգիտեմ, էլի անելուց առաջ պետք է մի լավ մտածել հասկանալ, էսի պետք է անես, թե պետք է չանես, որովհետև ինքը սենց լրիվ լոգիկայից դուրս է գալի, էլի։ Հա, կարանք իրան դիտարկենք, այսինքն ինքը էլի հնարավորություն է տալի, որ մեր օբյեկտը, մեր տիպը բազմաձև լինի, ունենք պլյուս ինքը բազմաձև է, այսինքն այդ ճկունությունը ապահովում է։ Ուղղակի պետք է մի քիչ բանով էս ամեն ինչը օգտագործել, էլի հասկանալով։ Հա, մեկը Ժողովյան, նայեք, ստատիկներից չխոսացինք, բացի նրանից, որ մեթոդը կարա լիներ ստատիկ կամ օրինակ ինչ-որ ֆունկցիա կարա լիներ ստատիկ կարա լինի կոնստրուկտորը նաև։ Ու ինչ անում ստատիկ կոնստրուկտորը, այս մոտ կլաս սարքեմ, նայենք։ Ինքը մի տեսակ է լինում, այսինքն մյուս բոլոր կոնստրուկտորների նման չի, հա։ Մենակ այս տեսքով կարամ ես իրան գրեմ։ Ու նայեք, ստատիկ կոնստրուկտորը ինքը ստեղծվելու է ընդամենը մի անգամ Հիմա ես ասենք, թե մի 7 անգամ բան սարքեմ, գցենք, թեստի բանը կանչեմ, հա, նայեք, Մենակ մի անգամ, հենց ինչ-որ միտեղ աշխարհում այդ մեր application domain-ի մեջ ստեղծվեց այս կլասի օբյեկտը, ստատիկ կոնստրուկտորը կանչվելու է ու էլ այլևս չի կանչվելու, որովհետև ինքը արդեն մի անգամ մեզ ցույց է տալի, որ կանչվել է։ Այս ստատիկ կոնստրուկտորի մասին։ Կոնկրետ խոսքի այս կոնստրուկտորը առանց պարամետրերի գրեցինք, եթե մի հատ էլ գրենք պարամետրով, Չէ, ստատիկը էլ այդպես չի լինում, չէ, ստատիկը Չէ, ստատիկը հիշեք, մենակ այս ձև կարա լինի։ Այսինքն, եթե կլասի կոնստրուկտորների համար մենք ազատ էինք, կարայինք դատարկ թողեինք մի քանի Չէ, այս ժառանգականությունը Հա, բայց այս ուրիշ ոնց որ մի պահ հələ չանցնենք, հա, ժառանգականությունը, մի պահ պրոստը հիշենք, որ ինքը ուղղակի ցույց է տալիս ստատիկ կոնստրուկտոր։ Նախ ինչի համար է, որովհետև մենք կարող է մեզ պետք է որոշ անդամներ ունենք ստատիկ, որ օրինակ կլասը մի անգամ new անելուց ենթադրենք մեզ պետք է այդ բոլորին ինչ որ արժեքներ խփվի ավտոմատ։ Եթե էդի մենք ուզում ենք անենք, մենք կարանք այդ սա ստատիկ կոնստրուկտորի մեջ հավաքենք։ Կամ էլ ասենք, թե մեզ ոնց որ ինչ-որ նաև ինդիկատոր ինքը հանդիսանա, ասի արդեն մի անգամ ինչ-որ մեկը սարքել է այս կլասից, նաև այդպես դեպքերում։ Ու բացի դրանից էլի, եթե այսինքն չգիտեմ, ես դե ունենամ մի հատ public static ինչ-որ փոփոխական, կարամ օրինակ այս այն գլխից բան վերագրում տամ։ Ու ամենտեղ այս ան կլինի 10 արդեն բնականաբար։ Հա, ու մի հատ էլ այս բանի պահը նայենք, այսինքն նայեք, ես հիմա արդեն այս այն կարամ դիմեմ առանց իր օբյեկտը ունենալու, հա։ Մի վարքան։ Հա, բան ունեմ ստե, ներողություն։ Լսեք, ու հիմա եթե էլի սենց բան անեմ, մի հատ էլ օրինակ ինչ-որ չգիտեմ։
Հա, ներողություն, ստատիկ կոնստրուկտորը օբյեկտի համար չի, ինքը բանի համար, եթե իրան ինչ-որ մեկը իրան ուզենա դիմի, մենակ այդ դեպքում ինքը ակտիվանում է արդեն, որտեղ մենք հիմա տեստի մեջից ինչ-որ մի հատ property դիմեցինք ու ստատիկ կոնստրուկտորը ինքը աշխատեց։ Ու դրանից հետո ես հիմա ինչքան օբյեկտ կանչեմ, ինքը էլ չի աշխատելու։ Ինչ հա ուզում։ Եկա դուրսից բաներ չի անում։ Դեմ ձև կարա։ Տեսա՞ք։ Այսինքն ես ընդհանրապես մի անգամ ինչ որ մի հատ static property դիմեցի, ինքը արդեն այդ կլասի համար սկսեց աշխատել, տեսա, որ իր մեջ կան static ինչ որ փոփոխականներ։ Սարքեց static կոնստրուկտոր, այդ static-ներին տվեց ինչ որ արժեքներ ու այլ երբեք չի կանչվելու։ Այսինքն ես թեկուզ main-ի մեջ չէ, արդեն ինչ որ ուրիշ ֆունկցիայի մեջ, ուրիշ տեղ կապ չունի, ինչքան new անեմ, այս test created-ը էլ ինքը կյանքում չի տպելու։ Այս էլ ստատիկների մասին։ Իսկ եթե արդեն ուզում ենք օրինակ ինչ-որ մի հատ բան կանչենք, հա, ոչ ստատիկ արդեն փոփոխական, հենց թեկուզ main-ից։ Արդեն դե չեմ կարա սենց կանչեմ, սենց չեմ կարա կանչեմ, որտեղ ինչի էսի non-static է։ Ուրեմն ստիպված պետք է ինչ-որ պրոգրամի էլի instance ունենամ ու կանչեմ այս test-ը։ Այս տարբերակով հնարավոր է, ուրիշ ձև main-ից կոնկրետ չեն կարա։ Ну, բացի main-ից, չէ, ասենք ուրիշ ստատիկին եթե դենք ինչ-որ բան է, էլի։ Բայց դե հիմնականում շատ քիչ է տենց դեպք հանդիպում, որ անհրաժեշտություն ա լինում ստատիկից, ասենք non-static-ների կանչելու, հա։ Կամ հիմա բանի հենց թեկուզ console write line-ի վրով նայենք, հա, console write line-ը ինքը class է, console-ը ինքը class է, write line-ը իր static ինչ-որ փոփոխական է, մեթոդ է։ Հա, ես չի կարա սենց գնայի։ Այն մի անգամ ձեզ ցույց տվի, չէ, բաները։ Ինչ է։ Հա, reference source, Microsoft reference source։ Console։ Բերեց։ Այս թե ոնց է implement արած console class-ը, եթե հետարքիր է։ Այսինքն սենց բաները ինքը Visual Studio-ից անհասանելի չի, բայց այս դեպքերում հետարքիր է։ Հիմա եկեք հələ հետարքիրա write line-ը գտնենք, հա։ Write line։ Հենա, static void write line կանչում է այս ֆունկցիան, անդասան շատ են գնալու, էլի, ֆունկցիաների մեջով տենց է տեղ չենք հասնելու։ Բայց սենց implement արած էլի։ Այս բան կարամ անեմ, ուղարկեմ մեր Slack-ի chat։ Yeah։ Հա, Ժորժան, մեկը խնդրում եմ, էլի այսօր խի գրեցի ես chat-ում, որովհետև նայեք, փոփոխականների անունները դրեք անգլերեն պարտադիր ու այն coding style-ը, որ ամենաառաջի դասին խնդրել էի ձեզ կարդամ, մի հատ է կարդացեք։ Ես ոնց ժոգա չի մտել էլի ուղղակի այդ պահը, որ ասենք նայեք, օրինակ ես շատ եմ հանդիպել sense բաներ, հա, օրինակ get area կամ get, ինչի համար get։ Այն area-ն, այն area-ա, նամանավանդ եթե ինքը property է։ Հա, հələ մեթոդների մեջ կարելի է get գրել ինչ որ դեպքերում, բայց property-ն ինքը արդեն որ իրան կարդում ես, այնա ուրեմն get ես անում, էլի։ Այսինքն տենց բաներ ինչի եմ հիմա ասում, որովհետև պետքա մտնի, արդեն դառնա վարժանքի, արդեն ռեֆլեքսի նման բան պետք է դառնա, որ ավտոմատ դու էդի կարանաս արդեն հիշես։ Ու փոփոխականի անունը պետք է նկարագրի, թե ինքը ինչ է։ Ես շրջանագծի շարավիղ ախպեր, անգլերեն անունը, radius, всё։ Պետք չի ինտեղ ինչ-որ գնալ, ընկնել եսի մինչերի մեջ, էլի, դարդ անել, բա ինչ դնեմ փոփոխականի անունը։
Հա, ես դա հասկանում եմ, սկզբից բարդ է այդ ամեն ինչը, բայց ուղղակի ամեն անգամ աշխատենք ամեն homework-ից, ամեն բանից հետո օր-օրի ոնց որ լավացնենք, բերենք գցենք տեղը, որովհետև էդ էլ ինքը լիքը տեղեր, ասում եմ, դրան շատ են ուշադրություն դարձնում ու առանց դրա դու չես կարա, էլի, այսինքն եթե քեզ ընդունեն որպես բան լուրջ ծրագրավորող, իրանք նայելու են նաև այդ քո կոդ գրելու ձևին, ակուրատնի կոդ, սիրուն կոդ, թաբերը, բաները սաղ պահած, որովհետև ասենք, չգիտեմ, բան չէ, էլի, C++ չէ, որ սա հենց կամ PHP չէ, էլի, սա հենց ինչ-որ խառը գրած մարդը մտնում է, ուզում է կարդա, ինչա ընդհանրապես այդե կոդ կա, կոդ չկա եւ այլն, հա։ Հետո OP-ի պրինցիպները հիշացրեք, մինչև լոգին անեմ։ Առաջինը Ինչ է ժառանգականությունը, մոտավոր անցել դասից որ ուշենք։ Հա, նայեք Ժորժ ջան, ուրեմն հիմա նայում ենք ժառանգականությունը, գլխավոր, հա, կարելի ասել շատ հետաքրքիր թեմա է, որի հետ էլի պետք է վարվել, շատ մտածված ու ճիշտ, այսինքն պետք չի, տեղեր կա, որ ընդհանրապես պետք չի ժառանգում կիրառել, տեղեր կա պետք է, ասենք եթե զգում ես, որ օրինակ լիքը functional ինչ-որ տեղ կրկնվել է եւ այլն, կարելի է մտածել արդեն ինչ-որ base ընդհանուր մի հատ բան վերցնել, իրանից սկսել ժառանգել։ Ուրեմն նայեք, C#-ում, հա, ժառանգականությունը ունի մի քանի, այսպես ասած, կարևոր մասեր, հատկանիշներ, որոնք են դրանք։ Ուրեմն առաջին հերթին մենք չենք կարող ժառանգենք մի քանի կլասից։ Այսինքն, եթե կլաս է, ինքը մաքսիմում կարա մի հատ կլասից ժառանգվի։ Բայց նաև այստեղ support-ը արվում multi-level ժառանգում։ Այսինքն, այնտեղ սահմանափակում չկա։ Օրինակ, այս մի կլասն է, իրանից կարա ժառանգվի, այդ ժառանգվածից էլ կարա ժառանգվի, այդ ժառանգվածից էլ կարա ժառանգվի ու տենց անվերջ։ Այսինքն, ինչքան մեր ֆանտազիան հերիքում է, մենք այդքան կարանք ապահովենք այդ ժառանգականությունը, հա։ Գլոբալ իր գաղափարը ինչն է։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ թե լոգիկայով, թե օրինակ որոշ ֆունկցիոնալով, որոշ մեր ստեղծած կլասներ իրանք նույն բաները ունեն։ Հիմա հեսա որ վերադառնանք մեր homework-ի վրա, ասենք նայեք, ամեն համարյա այդ օբյեկտ բանը, հա, պատկերը, shape ասենք իրան։ Ինքը ուներ մակերես հաշվելու ինչ-որ ֆունկցիա։ Բայց բնականաբար հա ամեն մեկը տարբեր էր այդ մակերեսը հաշվում, բայց գլոբալ ինքը ունի այդ ֆունկցիան։ Կամ օրինակ, չգիտեմ, հա, վերցնենք, ենթադրենք ունենք ինչ-որ կենդանիների խումբ կամ, չգիտեմ, ասենք այլ օբյեկտ ինչ-որ data տիպեր, հա, որոնք օրինակ տեսնում ենք, այնտեղ կան նման բաներ, այսինքն նույն օրինակ length երկարությունը կա ամեն մեկի մեջ կրկնվում է եւ այլն։ Դրա համար այտենց խնդիրներ լուծելու համար ու առավել եւս կոդի application tool չտալու համար, այսինքն որ նույն բանը չբռնենք, ամենտեղ sense իրար հետևից գրենք, OOP-ի մեջ դա շատ լավ, այսպես ասած, ստեղծած հնարավորություն է, որ հնարավորություն լինի մի կլասը, մի տիպը մյուսից ժառանգել ու այդպես շարունակ, ինչքան որ մենք դա նախ դա ինչ է անում, դա հեշտացնում է ընդհանուր կապը, այսինքն դու մոտավորապես հասկանում ես, թե այդ օրինակ քո այդ մի կոնկրետ կլասը մյուս ինչ որ նմանություն ունի մյուսներին, թե չունի։ Այսինքն տեսնում ես, ինքը ժառանգած է, օրինակ, ենթադրենք, հեսա մեր օրինակում անելու ենք, օրինակ վերցնենք rectangle-ը ժառանգենք, ասենք shape-ից, ինչ որ մի հատ shape class սարքենք, որը իր մեջ կունենա, ասենք, area ֆունկցիան։ Հա, հիմա պարտադիր չի ինքը դրա ճիշտ իմպլեմենտացիան տա, բայց մենք կարանք դա հայտարարենք ու արդեն ամեն մեկի համար անենք ուրիշ ձև։ Այդ մի օրինակ կամ, չգիտեմ, ասենք կարելի է վերցնել պարզապես դաժե նման, այսինքն ամենտեղ, չգիտեմ, ինչ որ ամեն կլաս ենթադրենք պետքա ինչ որ print անի կամ ինչ որ մի բան անի, հա։ Կարելի է տենց բաները, այսինքն այն ինչը որ զգացել ենք, որ ընդհանուր է, գաղափարապես նույնն է, իրանց կարելի է կապել։ Ու այդ ամեն ինչը պետք է անել լոգիկայի սահմաններում։ Այսինքն նենց չի, որ մենք եթե ունենք մի հատ, ասենք, կենդանու նկարագրող կլաս, որը օրինակ, չգիտեմ, ձայն է հանում, ու մեկ էլ ունենք, ասենք, չգիտեմ, ինչ որ մի հատ ավտոմեքենա, որ էլի ձեն է հանում։ Չպետք է դնենք իրանք իրարից ժառանգեք, ասենք դե երկուսն էլ ձեն են հանում, չէ։ Այսինքն այդ ամեն ինչը պետք է լոգիկայի սահմանների մեջ մտնի։ Հեսա օրինակով այս ամեն ինչը նայենք։
Սինտաքսը ոնց է։ Ուրեմն գրվում է կլասը հայտարարելուց, անպայման հայտարարելուց մենք պետք է ասենք, թե ինքը ինչ որ կլասից է ժառանգվում։ Այսինքն ինչ որ չգիտեմ, հետո անել կամ նախորոք անել, տենց բաներ չկա։ Չգիտեմ, ուրիշ լեզուներում դու ես, չէ՞, հա, ասում։ Հա, որ օրինակ չգիտեմ, ասում է, այսինչ կլասը կարա անձնի ժառանգվի, հետո էդի գալի ժան, չէ՞, տենց բաներ։ Հա, main կլասը, հետո արդեն հաջորդը հայտարարելուց հաջորդի մեջ ենք գրում դիմացը, որ ինքը ժառանգվում է վերևի գրած կլասից։ Հա, դեստեղ էլ է այտենց մոտավորապես, բայց նկատի ունեմ այդ պահին պետք է արվի։ Այսինքն նենց չի, որ այդ բանը գիտի թե իրանից ովքեր են ժառանգվելու։ Դա պետք է հիշեք։ Այսինքն ծնող կլասը, տենց ասենք, հա, ինքը տեղյակ չի իր ժառանգների մասին, բայց ժառանգները տեղյակ են, թե իրանք ումից են գալի ժառանգվում։ Հիմա նայենք, օրինակ վերցնենք բանը, հա, ինչ որ կատնասունի կլաս ստեղծենք։ Ու ստեղծեմ արդեն կոնկրետ կովին նկարագրող կլաս։ Սա ժառանգման սինտաքսն է։ Այսինքն երկու կետ ու դրվում է արդեն կոնկրետ այդ տիպը, այդ կլասը, որից ինքը կարա, այսինքն որից իրան ժառանգում ենք։ Հիմա նայեք, ստեղ երկու հետարքիտ պահ կա։ Փաստացի մենք կարանք ասենք, որ կովը կատնասուն է։ Բայց մենք չենք կարող ասենք, որ կատնասունը կով է։ Այսինքն այդ պահը նաև գործում է ստեղ, այդ հակադարձ համեմատությունը սխալ է։ Ինչ է կատարվում։ Այստեղ արդեն հիշում ենք այն modifier-ի մասին, protected-ի մասին։ Ուրեմն նայեք, եթե կլասը ինքը ունի public ու protected անդամներ, իր ժառանգ կլասը access ունի այդ public-ին ու protected-ին։ Private-ին չունի, դաժե ժառանգը private-ներին access չունի։ Մենակ ունի protected-ին։ Ու protected-ի տարբերությունը որն է, որ քոուի կլասի մեջ ես կարամ այդ protected անդամի հետ աշխատեմ, դրսից չեմ կարող աշխատեմ։ Այսինքն այդ էլ ինկապսուլյացիայի մի հատ առանձին կտոր է, որ այդ մասն է փակում։ Այսինքն եթե մեր լոգիկան այս ժամանակ ոնց էր, հա, ժամացույցի օրինակը հիշենք, եթե մեխանիզմին մենք հնարավորություն չենք տալի, որ մարդը կպնի, բայց մեր ենթագիտակցությունը մեր մտածելակերպով պատկերացնում ենք, որ օրինակ եթե կա մի հատ ուրիշ տեսակի ժամ, ասենք թե էլեկտրական ժամը կամ մեխանիկական ժամը, ինքը կարա ինչ որ կերպ այդ մեխանիզմին կպնի, բայց այդ ամեն ինչը պետք է կատարվի ներսից, դրսից էլի այդ բաներին հնարավորություն մենք չենք տալիս։ Հիմա նայեք, ենթադրենք այս կատնասունը, հա, օրինակ ունի, չգիտեմ, ինչ քաշի մասին ինչ որ property, այսինքն weight, հա։ Օրինակ ինչքան է կշռում, դա ամեն կատնասուն կարա, չէ, ինչ որ մի բան կշռի։ Ենթադրենք այս կոուի բանն է։ Հիմա տեսեք, ես այս weight-ին արդեն access ունեմ։ Ու բացի դրանից, հիմա եթե ես գնամ, չգիտեմ, ասենք, ստեղծեմ իմ բանի կլասը, կովի կլասը, new օբյեկտը ներողություն։ Արդեն ես կոուի մեջ այս weight-ին access ունեմ։ Բայց փաստացի ինչ է կատարվել։ Փաստացի Չէ, նայ, ոչ թե ամեն մեկի մեջ տարբեր է։ Հա, ոչ թե ինքը ընդհանուր է, նա ինչ է կատարում, այդ օբյեկտի համար ինքը ընդհանուր է։ Եթե ես մի հատ ինչ որ առանձին տեղ ստեղծեմ կատնասունի օբյեկտ կամ թազա մի հատ ուրիշ օբյեկտ, այդ փոփոխականը առանձին է այնտեղ մնալու։ Պրոստը այդտեղ նպատակը իմաստը որն է, որ մենք այս weight փոփոխականը, որպեսզի ամեն անգամ sense հետներս չտանենք, հա, ասենք չգիտեմ, rhinoceros, էսը բանն է, ռենգեղջուրն է, հա։ Ամեն անգամ այս weight փոփոխականը ես չգրեմ, ես իրան կարամ առանձնացնեմ այստեղ, այսինքն ինքը մի հատ ընդհանուր գլոբալ բոլոր կատնասուններին հատուկ փոփոխական է, որը հասանելի է համ ստեղ, ու արդեն համ էլ ստեղ, այսինքն այս քոուի weight-ը ես կարամ աշխատեմ իր այդ, քանի որ ինքը այս դեպքում public ու getter setter-ն էլ ունի, այսինքն ինձ դե ոչ մի բան չի խանգարում։ Ուրիշ հարցը արդեն protected-ը, ոնց նշեցի։ Ուրեմն, protected-ի դեպքում ենթադրենք ունի մի հատ ուրիշ, ասենք, մի հատ նենց փոփոխական, որ իրանք իրար մեջ են ճանաչում, հա, ասենք դրսից պետք չի դրա հետ աշխատել։ Օրինակ, չգիտեմ, հա, internal weight դնենք, այսինքն ինչ որ մի հատ փոփոխական է, որը պետք չի, որ մենք դրսից կարողանանք իր հետ աշխատենք։
Հիմա նայեք, ստեղ ինչ է, ես այս co-ի մեջ, այս internal weight-ը կարամ տեսնեմ։ Ու իր հետ աշխատեմ։ Բայց արդեն ես այս co-օբյեկտի հետ դες փագա, ինձ համար արդեն փագել է։ Դրսից աշխատել չի թողում, որովհետև ինչի, որովհետև ես ունեմ ստեղ բան protected, հեսա, protected modifier, access modifier-ը, դրանք պետք է հիշենք։ Մյուսը, կարամ ինչ անեմ, կարամ վերցնեմ օրինակ մի հատ այլ, ինչ-որ մի հատ, ասենք մի քիչ ավելի, չգիտեմ, անգուսը կովա էլի, չէ, համարվում, որպես այդպիսին, մի հատ էլ սենց բան ստեղծեմ, այս դեպքում ինչ կունենամ, այսինքն ես կունենամ այս weight-ը, որտեվ էլի co-ի մեջ չկա, բայց կա ինքը մամլի մեջ, այսինքն ինքը սենց ճուղով բարձանում ենք իրան վերև։ Ու internal weight-ը, էլի co-ի մեջ չկա, բայց մի հատ ավելի վերևի կլասի մեջ ինքը կա, ու այս շղթան լրիվ իրար մեջ իրանք աշխատում են համագործակցություն։ Հա, ինչքան գնանք, այսինքն սենց միջև արդեն մի հատ էլ անգուսից ինչ-որ բան ժառանգենք, դրանից է ժառանգենք, դրանից է ժառանգենք, էլի մեկը էդի գնալու է, հա, էլի որպես օրինակ, ասենք բլեք անգուս, այս ռեկլամ չի էլ։ Չէ, արդեն չի տենը, որովհետև հիշում ենք այն կանոնը, ծնողը իր չայլդերին, իրանի ժառանգվողների մասին զերո ինֆորմացիա ունի։ Այսինքն ընդհանրապես մեխանիզմ չկա տեսնելու, թե իրանից ներքև ինչ կա։ Հիմա այս ամեն ինչը նայեք, միացնեմ ինչ-որ փոփոխական տամ, նայեք, այս ամեն ինչը որպեսզի մի քիչ ավելի պատկերավոր դառնա, հեսա ես մի քանի տարբեր բաներ կստեղծեմ, օբյեկտներ։ Black անգուս։ Նայեք, հիմա ինչ է ստացվում, առանձին ինչ-որ օբյեկտներ է։ Ու ստեղ մի հատ հիմա էլի նորից ծանոթանում ենք մի հատ նոր օպերատորի հետ, որ ես կարամ ստուգեմ, այս իմ օբյեկտը ինչ է։ Հենց այդ ինչայի պահն է, is օպերատորն է դա։ Նայեք, այսինքն ես կարամ ասեմ, հարցնեմ, cone մամալա թե չէ։ Այս տեսքով։ Սա բուլյան արժեք է վերադարձնում, որը պետք է տպի true, որովհետև մեր կովը այո։ Ինչ տպեց։ Հա։ Սրանք էլ ժամանակավոր փակենք։ Բայց արդեն հակառակի դեպքում նայեք ինչ կստեղծվի։ False, որովհետև հակառակը չի աշխատում, այսինքն այդ հասկացությունը ինքը տալիս է false։ Հիմա բոլորը հերթով եկեք նայենք, արդյոք այս բոլորը իրանք իրականում mammal են թե չէ։ Չէ, բոլորը իրանց base type-ն են, դա հիշեք։ Բոլորը base են։ Ու հիշում ենք, որ տակից, հա, այսինքն background-ում, կուլիսներում mammal-ը իրականում այսպես մի հատ բան արած, ժառանգած է object-ից, որովհետև բոլոր տիպերը object են։ Բայց էսի արդեն արվում է բան, implicit ձև, ոչ բացահայտ ձև։ Մի հատ է background։ Հա, այսինքն դա արդեն բանի ժամանակ պատկերացրեք տենց արվում, որ ինքը il կոդ է դառնում, արդեն runtime-ը սկսում է աշխատել, ինքը պատկերացնում է, որ բոլոր տիպերը դրանք օբյեկտներ են ու վերցնում է նաև օբյեկտի ինչ-որ բաներ, հատկություններ, դրա մասին կխոսենք։ Հիմա նայեք ստեղ, բացի դրանից, որ արդեն սրանք առանձին են, նույն ձև օրինակ կարամ ստուգեմ, չէ, black անգուսը թե չէ, black անգուսը կովա թե չէ, հա, այսինքն տենց բաները կարանք էլի հանգիստ ստուգենք, որովհետև իրանք իրարից պրոստը ժառանգված են։ Հեսա ցույց կտամ, պատկերացու ու նայեք, այս տիպերի մասին մի հատ էլ sense պահ կա։ Հիմա ես որ ունեմ mammal, փաստացի ցանկացած իրանից ժառանգված տիպ ես կարամ իրան վերագրեմ։ Դա շատ կարևոր մի հատ հատկություն է։
Հիմա նայեք, պատկերացնենք ունենք sense մի հատ ֆունկցիա։ Հա, print weight։ Ասում եմ իմ կաթնասունի բանը տպի, քաշը տպի։ Mammal weight print ներողություն Հիմա այս ֆունկցիային նայեք կարամ փոխանցեմ բոլոր այս տիպերը Այսինքն էսի մի հատ ապացույց, թե ինչքան կրճատվեց մեր կոդը։ Եթե ես ամեն ինչի համար պետք է առանձին գրեի այս ֆունկցիան, մի նայեք, որ console write-line-ում է, օրինակ է, կարա ինքը շատ բարդ, խոճուճ, կոմպլեքս մի հատ ալգորիթմ կատարի։ Ինքը ես իրան ինչքան կարացա կրճատեմ։ Դե հա, որովհետև հիմա սաղի weight-ը 0 է։ Ու այդ քո ասած հարցը, թե որտեղ կարանք ստուգենք, ես ենթադրենք այս ֆունկցիայի մեջ իմ համար կարևոր է ինչ որ մի հատ բան։ Օրինակ, եթե իմ mem-ը, ասենք, Angus է, այս check-ի դեպքում մի հատ ավել, մի հատ ուրիշ գործողություն արա կամ ուրիշ բան արա։ Այսինքն ստեղ ինքը կարա աշխատի։ Քանի որ, նայեք, քանի որ ես չեմ կարա ստեղ ոչ մի ձևով ստուգեմ, այսինքն առանց սրա ես տարբերակ չունեմ իմանալու ինքը ինչ է։ Ես կարամ իրան ստուգեմ այս տարբերակով։ Այսի false չէ տալու։ Որի դեպքում։ False չի տալու, չի մտնել։ Որի դեպքում։ If մեջ չի մտնել։ Որ դեպքում։ Memo is Angus, եթե Angus is memo-ն է, կմտնել։ Չէ։ Բա։ Նայ։ Երկու հատ Angus ունենք, որովհետև։ Դու ասում ես այս ֆունկցիայի մեջ չի մտնում, ես ասում եմ որ դեպքում։ Ֆունկցիայի մեջ չէ, if-ի մեջ։ Հա, if-ը ֆունկցիայի մեջ չի։ Հա։ Բայց ֆունկցիան որտեղից է կանչում։ Դրսից, չէ՞։ Իրան ինչ-որ պարամետր է տալի։ Հիմա եթե ես Angus-ով չկանչեմ, ինքը ստե չի մտնի։ Ոչ էլ black Angus-ով չեմ կանչի։ Էդ է, հա։ Այսինքն ըստեղ, եթե հա տենց որ նայենք, հետարքիր բան ես ասում, ստե որ նայենք, մեր համար անհասկանալի է։ Բայց մենք գիտենք, որ ինչ որ մի հատ Angus տիպ մենք ժառանգել ենք իրանից, ու մենք կարանք իրան բան անենք, ստուգենք։ Ասենք հələ մի հատ ստուգի, եթե էսա, արա հավելյալ գործողություն։ Հա, հասկացա, հա։ Բայց չէ, էսի կարա, եթե ես հիմա սրանք ջնջեմ, հա, կոմենտ անեմ ու ասենք աշխատացնեմ, էդի չի մտնի, որտեվ չունեմ այտենց տիպ, իրան չի եկել, ինքը աշխատում է իր ստանդարտ նորմալ ալգորիթմով։ Այսինքն Angus-ի դեպքում Angus-ի ու ովքեր որ ժառանգված են Angus-ից։ կոնկրետ այդ տիպը, որ Angus-ի համար է գրած, հենց երբ որ Angus են իրան որպես փապան տալիս արգումենտը կանչելուց, այդ ժամանակ Հա, հա։ Բացի դրանից, նայեք, մի հատ sense հետարքիր պահ կա։ Ես կարամ, նայեք։ Memory-ին վերագրեմ կողմ։ Պատկերացրեցինք։ Այսինքն ստեղ ինչ կարամ անեմ, սա լրիվ valid գործողություն է, այսինքն հեսա նայենք։ Եթե ես օրինակ ունեմ մի հատ կով, որի weight-ը հեսա կտանք, ասենք թե ինչքան են լու մի 550 կիլո կլինեն։ Ահա, նայեք։ Հիմա փաստացի ես մենակ ունեմ mammal tip, բայց ինքը ես իրան տալու եմ կով։ Այս ժամանակ ինչ ալում, այս ժամանակ ինքը background-ում mammal-ին տալիս է կովի reference-ը։ Ինքը գիտի դրա մասին, ինքը վերագրում է, տալիս է այդ reference-ը, ասում է, «Վсё, դու արդեն կարաս աշխատես, բայց ինքը էլի mammal է»։ Դու չես կարա իր մյուս բաների հետ աշխատես։ Օրինակ նայեք, հիմա ենթադրենք կովին, ասեմ, չգիտեմ, օրինակ public string ենթադրենք մի հատ հա color, ինչ որ գույն ունի այդ կովը։ Բնականաբար ես արդեն այս mammal-ի մեջից չեմ կարող այդ color-ին ինչ որ access ունենամ։ Հասկացանք, որ ես իրան վերագրել եմ cove-ին, բայց արդեն այս դեպքում ես մի քիչ ընդհանրացնում եմ իմ ֆունկցիոնալը, այսինքն կրճատում եմ փաստացի։ Այսինքն գնում եմ այն base տիպի վրա ու կարամ աշխատեմ այն բաների հետ, որոնք որ mammal-ով են։ Հիմա ստեղ կարամ մի հատ ուրիշ հարց առաջանա։ Ենթադրենք էլի ունեմ sense ֆունկցիա, ու ինձ պետքա ես հենց հանդիպեմ cove-ի, ինչ որ իր բանը վերցնեմ, իր color-ը վերցնեմ։ Color-ը, գույնը։ Այսինքն նայ, հիմա եթե ես այս cove-ին ասեմ դու սև ես black։
Հիմա կանչում եմ այս print ֆունկցիան, որը ուզում եմ տպի բոլոր այդ կատնասունի ենթադրենք ինչ-որ պարամետրներ կամ մի հատ ընդհանուր ֆունկցիա է, բայց մի հատ sense պահ է գալի, որ օրինակ պետք է արդեն մի քիչ հենց կոնկրետ code-ի համար աշխատել։ Ոնց որ ես տես ստուգեցի 9 անգուսա։ Այս բանը, որ ես անեմ, ինքը էլի, հա, օքեյ է, աշխատելու է, բայց մեկը ինչ չի թողելու, հա, memory մեջից այդ color-ը տպեմ։ Դրա համար ինչ կարելի է անել։ Էլի գոյություն ունի օպերատոր, որ cast է անում, փոխում է տիպը։ Պատկերացրեցինք, այսինքն ես փաստացի իմ meml տիպը փոխում եմ co տիպի։ Դա ոնց եմ անում։ Եթե ես ստուգում եմ, այս արտահայտությունը ճիշտ է, այսինքն ես հաստատ գիտեմ meml-ը co-ը կամ իր բոլոր ներքևի տիպերն է, արդեն կապ չունի։ Ես կարամ sense բան անեմ, գործողություն անեմ։ meml as co Էսի էլի օպերատորը, այսինքն meml-ին ընդունի որպես cov ու արդեն, հա, արդեն всё, cov-ի հետ ես կարամ աշխատեմ, co-color, այսինքն ինչ անում ես մեր ֆունկցիան, print անում միշտ weight-ը, հենց հանդիպում է cov-երին, սկսում է նաև color-ները տպել, որովհետև color-ը եթե ստեղ կա, նայեք, եթե ստեղ կա, ուրեմն կա անգուսի մեջ, ճիշտ է, կա black անգուսի մեջ, հիմա էլի սարքեմ բոլոր բաները, արժեք տանք, որ պատկերացնենք, հա, color, ասենք այս մեկն է սպիտակ է, այս մեկն էլ սև ու սպիտակ, հա, մի քիչ բան է ստացվում, black angus ասում ենք, հենց սև ենք պատկերացնում, բայց դա, հա, հիմա ուղղակի զուտ ստուգելու համար, էլի, ու կանչում եմ print, արդեն մի հատ co, մի հատ ես, Տեսեք, ինքը գնաց, հանդիպեց ստեղ, այս casting-ը արեց, փոխեց co-ի, այսինքն ոնց որ կատարեց հակառակ այն գործողությունը, որը որ reference-ներ ընդեղ տալի, երբ որ meml-ին co, հիմա ոնց որ հակառակն է, ինքը հենց այս եկած co-ին արդեն դիտարկում էր որպես meml, բայց ես իրան ասեցի, չէ, դու պետք է co դարկ, ինքը ինձ համար այդ գործողությունը անց, փոխեց ինձ տվեց co, բայց նայեք, ստեղ մի հատ հետարքիր պահ կա, եթե ես հանկարծ չանեմ այս փոփոխությունը, հա, այս ստուգումը ես չանեմ։ Չէ, ինքը բան է լինելու, նայեք։ Հենց սկզբից ընդունելով որպես pro։ Իմ meml-ը, ստե ինչ է։ Հա, վայ, 1090, բոլորը քո են։ Նայեք, հատա սիֆը հիմա հանում եմ, նորմալ աշխատեց, չէ, հիմա սիֆը բան եմ անում, ջնջում եմ, exception, ինչի համար, որովհետև ուղղի է հենց null reference, որովհետև փաստացի ես արել եմ փոխակերպում, որը valid չի, ու ինքը co-ին տվել է null, այսինքն ասել է չկա տենց բան, ես չեմ կարա այդ reference-ները քո համար փոխեմ, դրա համար ես այստեղ բան եմ անում, հանդիպում եմ error, այսինքն հիշեք, sense բան անելուց առաջ պետք է անպայման այս ստուգումը անել, որովհետև չգիտես դրսից ինչ է գալու, այսինքն այս պահը պետք է ֆիքսենք, որ ինքը այսի սրա համար ոնց որ բան է, էլի, պետք է Ոչ թե հակադարձ, նայեք, is-ը պարզապես բուլյան է վերադարձնում, այսինքն ինքը մեզ ասում է, այսի բանա թե չէ, true false-ը, is-ը կոնկրետ գործողություն է անում, ինքը բացի վերագրումից, մի հատ էլ տակից այն տիպը, որ իրականում մտել էր print-ի մեջ, այս cone, ստեղ ինքը ոնց որ այդ մասը առանձնացրել է, meml-ին է տվել, բայց ստեղ ես իրան ասում եմ, չէ, դու այդ cone տուր, ինքը ինձ վերցնում է այդ cone-ը տալի։ Այսինքն առանց դրա եթե խոսքի կանչելուց ֆունկցիան տալիս են co, ինքը սա
ինչը որ չի մտնում մեմելի մեջ, կտրում գցում ամի կողմեն։ Ոչ թե կտրում գցում, այլ ինքը վերցնում է հենց բանի, որպես memory reference, նայ, որովհետև ինչ է կատարվում։ Երբ որ մենք սարքում ենք code, փաստացի մի հատ էլ ստեղծում է memory object-ը։ Ու ինքը իր համար մի հատ ընդեղ է ունենում հասցե, մի հատ ընդեղ է ունենում հասցե։ Երբ որ մենք այդ ամեն ինչը ուզում ենք փոխենք, դա դե բարձա background-ում, կուլիսներում է արվում։ Ինքը այս, եթե ես իմ ֆունկցիային ասել եմ դե memory-ես, ինքը ինչ պետք է անի, reference type-ը by ref-ը փոխանցում, այսինքն հասցեն է փոխանցում։ Ու ինձ տալիս է պրոստը այն գախնի պատկերացնենք, հա, միտեղ ստեղծված memory հասցեն։ Բայց իր մեջ ունենում է ամեն ինչ, ինչ ունի, այսինքն ինչը որ տվել ենք։ Բայց երբ որ ես իրան ասում եմ դու բան արա, ըզարա, ինքը ասում է օքեյ, ես հենց այս code-ի բանը կտամ քեզ։ Այս code-ի այդ գախնի, հա, վիրտուալ օբյեկտը, որը կա իրականում, բայց մենք իրան ըստ access չունենք, ինքը ասում է, հա, վերցրու, էս է քո code-ի հասցեն։ Ուտեղ արդեն, եթե ուշադրություն եք դարձել, կապ չունի, ինքը արդեն code-ի ժառանգած էր, թե այդ ժառանգածի ժառանգած էր։ Այսինքն ես այդտեղ մի հատ չեմ ստուգելու code-ը համել անգուսա, համել black անգուսա, կամ չեմ դնելու։ Ես պրոստը, եթե ինձ պետքա մենակ code-ի հետ, օքեյ։ Նույն բանը էլի, նույն ձևով, եթե ես կոնկրետ black անգուս պետք է ստուգեմ, այսին ինձ հələ հերիք չի։ Ես որովհետև այստեղ ինքը կարա ուղղակի code-ի reference եկածրդի, ոչ թե անգուսի reference։ Ու այս դեպքում արդեն ինքը էլի նույն error-ը կտա։ Եթե ես էլի, այսինքն այդտեղ բռնեմ, պրոստը sense բան անեմ, նայ։ Եթե ես բռնեմ, sense բան անեմ։ Էլի, ինչ որ կետից բռնած, իր համար էսի օքեյ չի, որովհետև հենց code-ը եկե իրան։ Code-ը չի կարող փոխի անգուսի, որտեղ այդ վերևից ներքև փոխակերպումը չի լինում։ Մենակ բանի տիպերը կարամ ես բան անեմ, ասեմ, իր ժառանգի տիպերը կարամ վերցնեմ, ասեմ դու փոխի սրան։ Իսկ ավելի ճիշտ է հենց միանգամից որպես արգումենտ փոխանցենք ամենաներքևի ժառանգին։ Այդտենց մենակ black անգուս կարամ օգտագործեմ։ Memory չեմ կարող ինչ։ Չէ։ Արդեն դաժե ըզով ես դա չեմ կարա գործանեմ, որովհետև ես չեմ կարա անգուսի օբյեկտին վերագրեմ memory օբյեկտ։ Պատկերացրեցինք, նայ, հա, էդի այն որ ցույց էի տալի։ Ամենաներքևին սարից ունի ամեն ինչ մնացած ունի, միանգամից։ Հա, բայց այդ դեպքում ուրեմն տես դու էլ ես ասում, որ ամենաներքևին ունի ամեն ինչ, այսինքն իր վերևին այդ ամեն ինչից չունի։ Դրա համար իր վերևի եկածների համար բան է առաջանում, խնդիր է առաջանում։ Նայ, սա խնդիր է։ Հակառակը կարամ անեմ, code-ին վերագրեմ անգուս, որովհետև իր child-երն են, իր derivative-ներն են, իր ժառանգվածներն են, բայց հակառակը չի, որովհետև լոգիկայից էլ է մի քիչ դուրս գալ, էլի։ Ես իրան ոնց որ ասում եմ այն ինչը որ դու ունես, բան արա, էլի, փոխի տուր բանին, անգուսին, բայց դա արդեն չի ստացվում, այդ հակառակ գործողությունը չի ստացվում։ Հիմա նայեք, այստեղ էլի ժառանգների մեջ բացի դրանից, այսինքն ես ինչ կարամ անեմ, այս կարատնայինում տենց խնդիր լինի, անակնկալ չլինի, էլի, այսինքն եթե ունեմ array memory-ների, հանգիստ կարամ ամեն array-ին վերագրեմ համ կով, համ անգուս, համ այլն, նույն ձև է աշխատում, ոնց որ առանձին sense local pop, այսինքն array-ների դեպքում հանկարծ չզարմանաք, էլի, բա ոնց եմ անելու, բան ինչ, նույն ձև է, նույն տարբերություն չկա, որտեղ array-ն է, ինքը այդ տիպն է, իրան կարաս դու վերագրես։ Հիմա նայեք, այստեղ գնանք հիմա կոնստրուկտորներին անդրադառնանք, թե вообще ինչ ձևով է աշխատում։ Օրինակ ենթադրենք մեր ML-ը ունի կոնստրուկտոր, այս պահին հիմա sense եմ գրում ML created։ Co-created Он уже конструктор раньше. Հա։ Հա, այնտեղ ցարքել է, չէ՞։ Այս էլ ունի։ Որ սարքում եմ հիմա նայեք, ամենատակի վերջի շղթայի կայնած բանը։ Նայեք հերթականությունը։ Այսինքն սկզբից
black angus ստանալու համար ինքը մի հատ mammal է ստեղծում, մի հատ cow է ստեղծում, մի հատ angus է ստեղծում, հետո նոր մի հատ black angus է ստեղծում։ Ինչի համար է սենց։ Մի քիչ առաջ ասացի, վիրտուալ, հա, բանի մեջ, հիշողության մեջ, որը մեզ սպայն հասանելի չի, ինքը այդ բոլոր օբյեկտները սարքելով գալիս է։ Այդ բոլոր օբյեկտները սարքում է։ Դե եթե օբյեկտը սարքում է, կոնստրուկտորը ուրեմն սարքվում է։ Ու հիմա ստեղ հակառակ մի հատ բան նայենք։ Վերցնեմ այս mammal-ը։ Հիշում եք էսի որն էր։ Finalizer եկեք ասենք, էլի։ Ես էլ եմ ահագին ժամանակա անդադ deconstructor եմ ասում։ Code deleted։ Նայ։ Black angus deleted, այսինքն եթե ինքը ստեղծելու համար պետք է ունենալ ամենավերևինի օբյեկտը, հետո տենց իջներ, բան ջնջվելուց հակառակն է, չի ջնջում մենակ այն ամենավերևինը ու անցնում առաջ։ Մենք ջնջում է տակինը, վերևինը ու տենց բարձրանում է վերև մինչև հասնի base class-ը։ Այդ տարբերակն է։ Այսինքն էդ էլ հիշողությունից արդեն garbage collector-ը երբ որ սկսել է ջնջել, ինքը հակադարձ ուղղությամբ է ջնջում։ Հիմա նայեք, ստեղ արդեն մի քանի հատ խնդրի առաջ մենք կարանք կանգնենք, եթե պատկերացնենք մեր mammal class-ը parameter-less constructor չունի։ Այսինքն ունի բան։ Հենց ինչ որ մի հատ հայտարարող, ինչ որ բան պարամետր է ուզում, հենց weight-ն է ուզում ենթադրենք, չէ՞։ Ու weight-ին վերագրում եմ weight։ Հիմա նայեք, ընդ error-ների շարք է կուտակվել արդեն։ Այստեղ ինչ է կատարվում։ Մի քիչ առաջ մենք տեսանք, որ cone ստեղծվելու ժամանակ ուրեմն mammal-ի օբյեկտել էր ստեղծվում։ Բայց mammal-ի օբյեկտը որ ստեղծվի, չի կարա առանց weight-ի ստեղծվի։ Այսինքն խնդիր է առաջանում։ Հիմա իրանք ժառանգ type-ը ասում է դու չես կարա այս կոնստրուկտորը սենց ունենաս, պրոստը տակ սենց թողած։ Ինչի համար։ Որովհետև դու պետք է ինձ ասես, թե որ ես cone սարքում եմ, mammal-ին ոնց սարքեմ։ Այսինքն իմ վերևի կանգնած կլասին ոնց սարքեմ։ Դրա համար ինչ են անում։ Ինչ արեցի ստեղ, base-ը, this-ը հիշում եք, չէ՞ որն է, որ հենց այդ կլասի, հենց այդ օբյեկտի reference-ն է։ Base-ն էլ պատկերացնում ենք, որ դեպի վերև է տանում մեզ։ Այսինքն դեպի mammal է տանում։ Այսինքն, հա, ես ինչ եմ անում, ասում եմ cone, որ սարքես, այն ինչը որ ես հիմա կփոխանցեմ քեզ ստեղ, դու էդի կտաս քո վերևի բանին, կլասին։ Հիմա ստեղ բանն էլ է բողոքում, անգուսն էլ է բողոքում, որովհետև չի կարա, ես էսի կոմենտ անեմ։ Որտեղ է cone հայտարարվում։ Այսինքն այդ ջնջենք։ Նայ, հիմա ես որ co ուզենամ հայտարարեմ, new co, արդեն իրան ինչ որ արժեք պետք է տամ։ Всё։ Արդեն այն weight-ը գնաց ընդ է։ Հա, ստեղից հա, base-ը պատկերացրեք, բանն է, այս արտահայտությունը նշանակում է իմ այն կլասից, որից ես ժառանգել եմ, իր կոնստրուկտորը կանչի։ Այսինքն կանչի այն, ինչը որ ստեղ պետք է։ Առանց base-ի ինքը մենակ co-ի weight-ն է փոխում, այն վերևիններին չի կպնում։ Որի։ Չէ, առանց base-ի հիմա չեմ կարա ես գրեմ։ Նայ, չի թողելու։ Ինչ չի թողում, ինչի, որովհետև ասում է նայ cone ունի ֆորմա պարամետր weight mammal-ի, ասում է mammal-ը ունի կոնստրուկտոր, որը անպայման ուզում է էսի։
Առանց սրա այդ լոգիկայի մեջ չի մտնում, հա, եթե իմ օբյեկտը որ պետք է սարքվի, այն որ սարքվում էր, չէ, հանով հերթականությամբ, բա այդ դեպքում ես ոնց սարքեմ mem-ին, դու ինչ ես ասել։ Դրա համար ես էլ ասում եմ, այն ինչը որ հիմա դու ստե տենաս, էսի փոխանցի բանին, քո վերևինի կոնստրուկտորին։ Base կլասին, այդքան բան, հա, այսինքն այս արտահայտությունը նշանակում է կանչել base-ի կոնստրուկտորը, փոխանցել այս weight-ը տանել, գցել ըստե։ Քո Դե իրատակիններն էլ նայ, արդեն հիմա ես չեմ կարա, էլի անգուսը խի բան կոմենտարեցի։ Ես հիմա չեմ կարա, էլի պետք է նույն ցեպոչկով գնամ։ Հա Էսի Ժորժան, գիտեք ինչ պահա, ինքը հա կարող է առաջի հայացքից մի քիչ ձանձրալի ու բան թվա, բայց ավելի հետաքրքիր է ու ավելի ճիշտ է սենց անելը, որովհետև եթե ես չստեղծեմ իմ չփոխանցեմ, բա ինքը ինչ իմանամ, ոնց է ստեղծվում, ինչ է արել, այսինքն եթե base class-ին դից այդքան կարևոր է, որ ինքը կոնստրուկտոր ունենա, ես արդեն ոնց որ ստիպված պետք է բոլոր ժառանգներին այդ կոնստրուկտորի բանը փոխանցեմ, որովհետև իրենք դե մի ձև պետք է սարքվեն, չէ՞։ Ու հիմա մի հատ հետաքրքիր բան ցույց տամ։ Ենթադրենք քոն հələ մի հատ ժառանգել եմ, ոնց տենում եք, այս weight-ը ստեմ ներսում չեմ օգտագործում։ Մենակ տարեք ցել եմ ստեմ։ Հիմա ենթադրենք ես ուզում եմ բան անեմ։ Մի հատ էլ որ քո եմ սարքում, մի հատ էլ իրան բան անեմ։ Գույն տամ, կոնստրուկտորի մեջ հենց։ Հիմա ստեղ ուրիշ խնդիր է առաջանում։ Էսի օքեյ է իր համար, քոյի համար այսքան օքեյ է, բայց անգուսի համար արդեն էսի օքեյ չի։ Ինչի համար, որովհետև այս base-ը ոչ թե mem-ի base-ն է, արդեն angusի համար քոյի base-ն է։ Այսինքն մի հատ էլ քոյի base ուզում է, որ իրան էլ ինչ-որ բան տաս։ Ու նայեք, պարտադիր չի, այս դեպքում ես անպայման վերցնեմ իրան կոնստրուկտորի մեջ դնեմ նոր փոխանցեմ։ Եթե նենց բան է, որ ես համարում եմ, որ ինքը միշտ պետք է տենց լինի, նայեք, հեսա ավելի մի քիչ լոգիկայով ենք սարքում սա։ String color, այս դեպքում է, էլի։ Արդեն black անգուսը ում է նայում, իրա կոնստրուկտորը, քո ինչ է, անգուսին, որովհետև իրա համար base ինքը չի ճանաչում, այս պահին իրա համար էսա, վերևի կետը էսա, այս պահին։ Նայ, ես կներես հեսա կասեմ, հիմա ինչ ստացվեց, որ ես ուղղակի ցույց էի տալի, որ պարտադիր չի ամեն անգամ եթե base-ին եմ տալու, ինչ որ բան ստեղից տամ։ Հիմա իմ խնդիրը նենց է եկել, իմ ստրուկտուրան, իմ հիերարխիան նենց է ստացվել, որ black անգուսը միշտ black է ելնելու։ Դրա համար ես սենց եմ ասում եմ, օքեյ, black անգուսը արկելու համար, դե քանի որ քո ժառանգները այդ weight-ը ուզում են, այդ քաշը ուզում են, հենա weight-ը ես քեզ տալիս եմ, բայց դու միշտ եղի black։ Այս black-ը կգնա կփոխանցվի ստե, ստեից կփոխանցվի ստե, ստեից կփոխանցվի ստե։ Պատկերացրեցիք։ Mem-ը color չի ուզում։ Mem-ին մենակ այս weight-ն է գնում, որը այս weight-ն է։ Սրանից կգնա ստե, սրանից կգնա ստե, սրանից կգնա ստեղ, սրանից արդեն կգնա ու կնստի այս weight-ի մեջ։ Ցեպոչկեն է դա։ Այսինքն հերթականությամբ սենց աճելով ինքը գնում է։ Հա, չէ։ Ստեղ պարտադիր է, նայ, պարտադիր է մենակ ինչի համար, պարտադիր է այստեղ, ոչ թե ստեղ։ Ինքը ինչ չի ասում, դե դու պարտադիր կոնստրուկտորից տուր։ Ինքը ինձ ուղղակի ասում է, ինձ բացատրի, թե ինչով իմ base-ը սարքեմ։ Ես էլ ասում եմ, դե հիմա իմ ով որ պետք է այս կլասից օգտվի օբյեկտ սարքի, անընդհատ M1-ը պետք է գրի weight color պետք է նշի, բայց մի քիչ լոգիկան թռնում է, որտեղ իմ այս կլասը հենց black անգուսի մասին է։ Դրա համար ես էլ ասում եմ, ուրեմն դու միշտ երբ ստեղծվես, դու ստեղծվելու ես որպես black։ Всё, ու էսի փակում եմ, ուղարկում եմ այն կողմ։ Այսինքն դրսից էլ ես չեմ տեսնում, որ անգուսի համար պետք է color։ Black անգուսի համար։
Հա։ New Black Angus։ Մենակ ունի քաշ։ Color։ Հա, վեցա այս բաները կոնստրուկտորն ու դեկան բաներն է, այս մասն։ Այսինքն ես տեսակ ոչ միտեղ ստե չեմ ասել black այս հատվածում, բայց ինքը ներսից գիտի, որ եթե սարքելու եմ ես այս, ուրեմն ես black եմ, վերջացավ։ Հիմա նայեք, փաստացի sense մեծ բան է դուրս գալի, որ ոնց որ ես հա, օքեյ, կարամ memory բանը ստեղծեմ, անընդհատ օբյեկտը ստեղծեմ, բայց մի քիչ էդի չի բռնում իրականության հետ, այսինքն ստացվում է, որ այտենց բան դաժե աշխարհում գոյություն չունի, որ ինքը հենց կատնասուն է, էլի, կան իր որոշակի տիպերը։ Այսինքն ես համարում եմ, որ ճիշտ է, որ այս սաղ ֆունկցիոնալը մնա, բայց չլինի այս իմ կլասը բան անել, օբյեկտ սարքել։ Ինչ եմ անում, այդտեղ արդեն հիշում ենք abstract-ի մասին։ Ես իմ կլասին սարքում եմ abstract։ Ու հիմա ուզում եմ memory օբյեկտ սարքեմ։ Չի թողելու։ Թեկուզ էս է իրան տամ։ Ասում է cannot create instance of abstract class։ Բայց էլի նույն պատմությունն է։ Եթե ես իր ժառանգին ստեղծեմ, ես կարող եմ այս ամեն ինչից օգտվեմ։ Բայց ինքը մեկը ստեղծելու է, չէ՞։ Բանում, հա, որ տենց պատկերացնենք, ինքը կա ինչ-որ միտեղ։ Ուղղակի հենց կոնկրետ ես իր օբյեկտը, որ կարողանամ use անեմ, էդի ես արդեն էլ չեմ կարա, որովհետև ես իրան ասել եմ դու abstract class ես։ Ու ինչ առավելություն ունի abstract class-ը։ Նայեք, abstract class-ը կարա ինքը իր մեջ ունենա փոփոխականներ, որոնք էլի abstract են։ Օրինակի համար ունենա print ֆունկցիա, որը ինչպես հիշում ենք բան էր անում, չէ՞։ Տպում էր, ասենք, cache-ը։ Բայց ես այս դեպքում դնեմ իրան abstract։ Ասեմ դու abstract ֆունկցիա ես, դու բան չունես, հա։ Մարմին չունես, սենց ասեմ, այդ ֆունկցիայի մարմին դու չունես, որովհետև դու abstract ես։ Հիմա այդտեղ ինչ է ստեղծվում։ Մի հատ error առաջացավ վրազի մեջ։ Ինչ է այդ error-ը ասում։ Ասում է նայ, cone, որ ժառանգել է բանից, mammal-ից, mammal-ն էլ մի հատ abstract print ֆունկցիա է իր մեջից բերել, մեզ դայաղարել, էլի։ Հիմա ասում է նայ, դու եթե ստե abstract-ը նշած, ասում է դու պարտավոր ես իր բանը ցույց տաս, մարմինը ինձ ցույց տաս, այսինքն implement անես, հա, այդ մարմին, որ ասում ենք ֆունկցիայի body, այսինքն այս ֆունկցիան abstract-ը ինչի է ինքը դա ասում, որովհետև եթե ես հիմա ստեղծեմ co-ի օբյեկտ, կարամ չէ գրեմ co-get print, որովհետև public է, դրսից եմ, բա ինքը ինչ անի, ինչը կանչի, չկա, abstract ֆունկցիա է դա, այսինքն ինչ եմ անում, վերցնում եմ ես տեղ, կամ օգտվում եմ, հա, իր տված հնարավորությունից, ասես բաներ կարա կանեք, որ արագել ես լամպշկի վրա են կտստում կամ control կետն ենք սխմում, implement abstract class, enter, նայեք, ինքը սիգնատուրան նույնն է, այսինքն ֆունկցիայի սիգնատուրան որն էր, ինքը ինչա վերադարձնում, ինչա վերցնում ու իր անունը, դա ֆունկցիայի սիգնատուրան է ասում։ Ու ավելացնում է մի հատ էլ override, այսինքն ինձ ասում է, նայ, դու ես print ֆունկցիան, որը իրականում abstract է։ Հիմա ես իրան override եմ անում, ոնց որ վերասահմանում եմ։ Այսինքն ինքը ստեղ abstract է, ես իրան վերասահմանում եմ, ասում եմ դե դեպքում եթե co-ը ինձ եկել, այնա տպի մի հատ weight-ը, ասենք թե, մեկ էլ տպի color-ը։ Հա, բանը ջնջել եմ, color-ը ջնջել եմ։ Ու դեստե արդեն խնդիր է առաջանում, ասում ենք go Այսինքն ժառանգով abstract բանը Հա, ու նայեք, այն որ իմ ֆունկցիան abstract է, իմ կլասը abstract է, ինձ էդի չի խանգարում ինչ անել։
Նայեցում։ Նայ, ինչա ստեղ ստեղծվել։ Ես փաստացի, հիմա error չկա, ուղի ասա լինում, որովհետև նայեք, ես հասկացանք իմ կլասը abstract է, ես իր օբյեկտը էլի չեմ կարա սարքեմ, բայց sense դեպքերում ես իրան կարամ էլի մեկը օգտագործեմ։ Այսինքն էլի ես բազովի տիպի համար մի հատ ինչ-որ ֆունկցիա սահմանեմ ու ասեմ դե բազովի տիպ ես դու էդ ես։ Всё։ Նույն ձև նայեք, կարամ ինչ անեմ։ Ինչ ստացվեց, նայեք։ Print memo։ Ես բաներն է հանեմ, էլի խանգարում են ահավոր։ Ինչ կատարվեց։ Ես հենց կոնկրետ mammal-ի օբյեկտը չկարացա new անեմ, բայց ես կհանգիստ կարացա ասեմ, որ դու mammal տիպ ես, բայց քո ես։ Այս դեպքում ինքը okay ընդունեց այս արտահայտությունը։ Այսինքն print ֆունկցիան ինքը versus co-ի մեջ։ Հա, արդեն գնաց co-ի մեջի implement արածը։ Ինչի, որովհետև ես չէի կարա, նախ չէի կարա, դա compile time error-ա, այսինքն ես չէի կարա, просто так տենց թողեի, բան, իրան build անեի։ Պատկերացեցինք այս ամեն ինչը։ Այս ինպես մի բան է, էլի որպես co-ը ընդունում։ Հա, ինքը նա ինչ ասում, ես իրան ասում եմ մի հատ գաղափար, mammal-ը դա գաղափար է, ունի cache, ունի print ֆունկցիա, ունի print, կարա print չլինի, կարա լինի, չգիտեմ, move, եթե ինչ որ շարժականը բան, շարժվելու ֆունկցիա ունի։ Գաղափարապես ինքը ունի, բայց եթե նայենք, օրինակ, չգիտեմ, եթե mammal չի animal է, նույնիսկ ճանճ կամ ինչ որ ծիտ կարանք վերցնենք, որ իր move-ը քայլելը չի թռնելն է։ Այսինքն ամեն մեկի համար այս move-ը կարա տա։ Սա արդեն հիանալի պոլիմորֆիզմի օրինակ է։ Move ֆունկցիան գոյություն ունի միտեղ, բայց տարբեր իմպլեմենտացիաներ է տարբեր տիպերի համար։ Դա ու ամենտեղ վերահայտարարելուց override-ը պետք է գրվի, չէ՞։ Հա, դա ուղղակի բան է, իրան հասկացնում է, որ դու ոնց որ բան ես անում, հենց այս print-ն ես վերցնում։ Դա բանն է, այս override-ը դա է նշանակում։ Co-ի ժառանգվածն է նկատում եմ, էլի որ խոսքի print ֆունկցիա գրենք, override-ը պետք է էլի գրվի։ Ստեղ կներես։ Խոսքի անգուսի մեջ է որ print կանենք, override-ը էլի պետք է գրվի, թե սա արդեն պատրաստ չի։ Նայ, ստեղ էսքի ավտոմատ բերեց base print։ Ես կարամ ինչ անեմ, այս base-ը ոնց որ դիսը ամենտեղ կարամ օգտագործեմ։ Նայեք, այս base-ը հիմա այս դեպքում ինչ է անելու։ Եթե անգուսի print-ը կանչեմ, գնալու է base-ի print-ը կանչի, որը co-ի print-ն է։ Բայց ես կարամ ասեմ, բան, այս արա խոսքի angus print, այս գրի մի հատ է հետո նոր գնայինի տպի։ Անգուսի բան պետք է ունենանք։ Չսովացացակ այսքան ասացի անգուս։ Հիմա ես mammal-ին ասում եմ դու անգուս ես, 200 black ենթադրենք։ Հիմա ու կանչում եմ mammal արդեն։ Հա, ինչ կատարվեց։ Մի հատ եկավ, տեսավ ունի override արած print, գրեց էսի, հետո ես իրան ասել եմ դիմի base-ի print-ին։ Գնաց base-ի print-ն էլ իր համար էսա։ Էս էլ տպեց անցավ առաջ։ Այսքան բան։
Չէ, Ժորժան, հասկանում, ուղղակի տնայիններ բաներ, անդադ նույն բաները անելուց, այս ամեն ինչը արդեն սովորական բնույթ է։ Հիմա հա կարող է բարդ է թվում, բայց ամեն ինչի շուրջ, որ մի հատ երկար էս պատկերներին էս գրածին նայեք, ձեռի հետ գիրքը կողքից կարդաք, ձեռի հետ ինչ որ ինտերնետում բաներ, նայեք, դա ավելի բնական ու նորմալ բան է դառնում, հասկանալի։ Ոնց որ առաջի օրից մեր համար մի քիչ կարող է դժվար էր, հա, property հայտարարել, ինչ որ չգիտեմ, ֆունկցիա կանչել, հիմա էլ էս ասենց, ու էս էլ, հա, դեմից նայում ես ինքը բանը, շատ խուճուճ է երևում, բայց որ սենց խորանում ես, արդեն հետաքրքիր է դառնում։ Այսինքն ինչ կարանք մենք հիմա անենք, նախորդ մեր տնայինից, կարանք վերցնենք, մի հատ abstract shape class հայտարարենք, rectangle-ը, circle-ը, triangle-ը, եռանկյուն, սաղ ժառանգենք դրանից, ընդ վերևը կունենանք մի հատ abstract area ֆունկցիա, ամեն մեկը թող իր համար հաշվի, վերջ, պարամետրները, պարագիծն էլ կարանք տենց անենք, շրջանագծի համարը երկարությունը կտանք, դե որ խորանում ես պարագիծը շրջանագծի երկարությունն է։ Այսքան բան, հարցերն ենք անում ու գնում ենք։ Այսի միշտ ելնելու այս հարցերը։ Այսի բան անեմ։ Արդեն ուրբաթ օրը այն կահուտով բան կանենք, որ ոնց որ ավելի ընդհանրական ու ժամանակ չծախսենք, էլի։ Առաջին հարցը։ Ով առաջին, ով է պատասխանում առաջին, մի անգամից ասեք։ Ստատիկա հիմքի մեջ մի անգամից տրվող բան է, որը բոլոր տեղից նույնն է կանչում։ Դրվող ինչ։ Չէ, օրինակ ինչ է հասկացնում մեզ ստատիկը։ Այս հիմքի մեջ, որը որ ստանդարտ է ստեղծելու ժամանակ։ Ու ինքը չի անում, Ահա, օքեյ։ Ապրես, ույան ոնց են կանչում, պետք է օբյեկտը սարքեն։ Օբյեկտը առանց սարքելու ես իրան կարամ հենց կլասի տիպը գրելով իրան կանչեմ։ Ու ինքը ընդհանրական է արդեն բոլոր մյուս այդ տիպերի համար։ Նույնիսկ ստատիկ կոնստրուկտորը էլի։ Կարաս ճիշտ է։ Նոր ասացի, ինչ էր ստատիկ կոնստրուկտորը։ Որ գրում եմ ստատիկ կոնստրուկտոր, ինչ էր կատարվում։ Երբ էր կանչվում ստատիկ կոնստրուկտորը։ Երբ։ Չէ։ Հենց ինչ որ ձև դիմում ես այդ տիպին, կապ չունի իր օբյեկտն ես սարքում կամ իր մեջից ինչ որ բան ես դիպում, ինքը արդեն աշխատում է։ Ու վերջ, էլ չի կանչվելու երբեք, մինչև ծրագիրը դու RAM-ից չջնջած, exit չանես, էլի։ Ինչ է նշանակում protective։ Մենակ տեսնում են ժառանգը, այսինքն ժառանգը տեսնում է իր վերևինի բոլոր protected-ն, բայց դրսից օբյեկտից արդեն ինքը չի երևում։ Property ու field ինչով է տարբերվում։ Նայեք Ժորժ ջան, պատկացեք sense property-ն իրականում ինքը getter setter-ով հայտարարած ֆունկցիա է։ Get set ֆունկցիաներ է։ Այսինքն ինքը տակից մեթոդներ է, բայց ներկայացված է որպես property։ Այսինքն ինքը ունի getter ու setter։ Իսկ field-ը ինքը ուղղակի մի հատ տիպով հայտարարված դաշտ է, որին ես կարամ վերագրեմ ու կարդամ։ Ուրիշ ինչ-որ բան չեմ կարանեմ։ Իսկ property դեպքում ինչ կարամ անեմ։ Կարամ ասեմ get-ի դեպքում արա այս ինչ բանը, կարամ set-ի դեպքում ասեմ արա այս ինչ բանը, ու հələ մի բան էլ կարամ իրան բան անեմ։ Թողեմ մենակ կարդան կամ թողեմ մենակ set անեն։ Field-ը արդեն ինքը կա, չէ, ինչ ուզեմ կարամ համ գրեմ կամ կարդամ։ Field-ը։ Դրա համար, էսի ոնց է շատ հեշտ հիշել, պատկերացրեք, որ property-ն ստանդարտ ձևով է, որ get set են գրում, այդ auto property ասված է։ Պատկերացրեք, որ ինքը բան է, երկու հատ ֆունկցիա է, մի հատ get, մի հատ բան, set։ Այսինքն այդ փոփոխականը մի հատ private միտը ստեղծվում է, այդ մեր տեղը բանը անում է, այսինքն կոմպիլյատորը սարքում է, դա տալիս է։ Մի հատ private սարքում է, հետո սարքում է մի հատ get մեթոդ, հետո սարքում է մի հատ set մեթոդ։ Այսինքն տենց անում, բայց իր հետ աշխատելը թվում է թե մենք field-ի հետ ենք աշխատում, բայց հենց չէ, մենք հենց property-ի հետ ենք աշխատում։ Այսինքն նենց բաներ, որ
պետք չի իրան set հանել, ես set-ը չեմ գրում, կամ գրում եմ private set, կամ գրում եմ protected set։ Field-ի մեջ չեմ կարող այդպես բան անեմ, որտեղ field-ը ոնց որ բաց է, այդ փոփոխականը դրսի համար ես բացել եմ։ Ինչ ուզում ես, ինչ ուզում ես կարաս իրան անես։ True կարա over։ Ժորժան, կարող է չասեցի, բայց թրակներն է կարան իրանց մեջ բան ունենան, էլի, ստատիկ ունենան, Ինչ հերթականությամբ է ժառանգների կոնստրուկտորները։ Դեմից ստեղծվում է իր առօրյա, հետո իրատակից միջով ամենավերջը։ Այսինքն ստեղծվելու ժամանակի ամենավերջի կանչվածը։ Հակառակն է այդ։ Այսինքն նայեք, եթե տակին ամենա կամ տակի չէ, մի հատ ցանկացած օբյեկտ ծարքում եմ, վերևա հելնում այնքան մինչև հասնի իր base տիպին ու սարքելով էլի իջնում է, որ մեզ վերջնական սախ տա։ Ոնց ենք բանանում parent-ի կոնստրուկտորը որտեղ կոնստրուկտոր կլասի անունն է երկու կետ ու գերար base-ը պարտադիր է base ու base-ին ու base-ը որին էր նայում Չէ, մի անգամից իրա վերևին է։ Այսինքն անգուսի դեպքում ինքը մենակ կովին էր տենում, ոչ թե այն մեմելի։ Չէ, ինքը պետք է մեկը այնի պետք է ստեղծվի, մեկը այնի ստեղծվելու է։ Իսկ կարող ենք անենք, որ ուստի քոուն նայում անգուսին, անգուսը ինչ որ մի բանի ու դրանից եկում էլ վերև չեն նայում, հենց որպես բան անգուսն է համարվում ամենա։ Դե եթե այն վերևինները, հետի կարելի է այն դեպքում, եթե դրանից վերև կոնստրուկտորներ չլինեն։ Այսինքն լինեն պարամետր դատար կոնստրուկտորներ, կամ չհայտարարես, կամ հայտարարես։ Մեկը արդեն ինքը գիտի, որ դատար կա, պարամետր պետք չի, գնալու է սարքի։ Is-ը ինչի համար էր օգտագործվում, ինչա is օպերատորը։ Այսինքն մենք իրականում ինչ ենք անում, ստուգում ենք, այս մեր օբյեկտը, այս ինչ տիպի է, թե չէ։ Նայեք, ժառանգ չի, հենց այդ տիպն էլ, այդ տիպն, եթե mammal-ին ստուգենք mammal is mammal, ասելու է true։ Իսկ կարող ստուգենք խոսքի H is int։ Եթե ինքը int է, Չէ, նայեք, էսի ինչա նշանակում, սա նշանակում է, բացեմ, իրան, ասեմ, սա նշանակում է, ինքը այս տիպն է, թե չէ։ Ու ժառանգների մեջ մենք գիտենք, ցանկացած ժառանգված այդ օբյեկտ իր base տիպն է, իր n-ус base տիպն է։ Array համար base class-ը որն էր։ Չէ, այդքան վերև չէ։ Հենց array-ների համար։ Այսինքն դեռ ունենք multi-dimensional array, jagged array ունենք ու սովորական ունենք։ Իրանց հենց array է, այսինքն մեծատառով հենց array class-ը ինքը բոլոր array-ների համար base class-ը։ For-ը որ գրում ենք, այն իր փոփոխականը կարանք վերագրենք, փոխենք։ Չեն կարող, որտեվ այդ տենց բան արած, չի արգելած է, էլի։ Օպերատորը ոնց են գերբերնում։ Օպերատորը բանը օգտագործում, գրում ենք կոնկրետ որ օպերատորն ենք ուզում օգտանենք, հակասածերի մեջ տալիս ենք իր կախված օպերատորը։ Okay, իսկ public ինքը ինչ պետք է լիներ։ Անպայման public static։ Վերջի հարցն է, dialer-ը ինչ էր, ինչի համար էր։ Այսինքն նայեք, էլի ինքը .NET framework-ին է պատկանում Dynamic Language Runtime, հիշում ենք, որ ինքը ինչ է անում, պատասխանում է, օգնում է նենց environment-ը ստեղծում, որ այն dynamic language-ները աշխատեն, դրանք են օրինակ JavaScript-ը, Ruby-ն եւ այլն, նաեւ հələ այդ ամեն ինչից բացի սովորական typed լեզու, դե C# գիտենք ինչ լեզու է, սովորական այդ typed լեզվին վրա ավելացնում է dynamic հնարավորություններ։ Հենց նաև, C#-ի վրա ավելացնում է այդ հնարավորությունները։ Այսքան բան։ Այդ կոդը ուղարկեք էլի, բայց հաստատ
այս ամբողջը sense control-ա եմ անում, ուղարկում եմ ստե։